ինչպես փաստում են պաշտոնյաները, Արցախում այնպես էլ Հայաստանում որևէ տեսակ հանցակետ, որ կվերահսկվի իբրև ադրբեջանական զինված ուժերի կամ ադրբեջան պետության կողմից, Լաչինի միջանցքում տեղադրված չի լինելու, իսկ այն հանցակետը, որի մասին խոսում էր Արցախում ռուս խաղապահ զորախմբի հրամանատար գեներալ Վոլկովը, իրականում հենց ռուս խաղապահների կողմից վերահսկվող հանցակետ պիտի լինի, որում պիտի լինեն սկաներներ. Դերևս պարզ չէ, թե ինչ խաղ են խաղում առանձին միայն ադրբեջանցիները, թե ադրբեջանցիներն ու ռուսները միասին, այս և այլ թեմաների մասին խոսելու ենք առաջին ուղիղ եթերում, ես Դավիթ Գրիգորյանն եմ, բարի երեկո։ Լաչինի միջանցքում տեղի ունեցածը ոչ մի կերպ հանգիստ չի տալիս սպորտագիտական հանրույթին, իրական անհանգստություն է առաջացնում արցախյան հասարակության շրջանում ու անվտանգային նոր սպառնալիքների էջ բացում բոլորիս համար։ Ի վերջո, ինչ տեղի ունեցավ Լաչինի միջանցքում, արդյոք սա բացառապես երկու խաղապահներ, ադրբեջանի իշխանություններ ռազմբորկան էր ճակերտավոր, թե ավելի գլոբալ պլանի մի մաս։ Առաջինի դեպքում ասել է, թե խաղապահներ ադրբեջանի իշխանությունների բախման վարկածում, առաջին պլան է գալիս Արցախում ռուս խաղապահ կոնտինգենտի հրամանատար գեներալ-մայոր Վոլկովը, որն ըստ որոշ տվյալների ծառայության անցնելով Արցախում սկսել է զբաղվել ինչ-ինչ բիզնեսներով, իսկ մասնավորապես հանքարդյունաբերությամբ կամ այդ ոլորտում հայաբաժին հանելով։ Իբրև Վոլկովը ներգրավված է ոսկու արդյունահանման բիզնեսում ու ունի անձնական շահ, բայց սա կրկնում են վարկած է, որ երեք հնչեցրեց մեր եթերում բանախոսներից մեկը, թեպետ նման դասավորվածությունը զարմանալի չէր լինի։ Դեռևս խորհրդային տարիներին օկուպացված երկրներում խորհրդային բանակի գեներալները, հրամանատարները, որոնք հանդես են եկել ոչ միայն որպես ռազմական հրամանատար այդ լոկացիայում, այլ տարածքի պատասխանատու, ունեցել են իրենց փայ կողմնակի ապրուստը, եկամուտը, լինի դա ավտոբիզնես, հանքեր, վառելիք կամ ավելի վատ ինչ-որ բաներ։ Հավանական է, որ ադրբեջանցիներն էլ ինչպես սոտքում արեցին, նեղսրտել են, թե իբրև իրենց տարածներից ինչ-որ մեկը ոսկի է անում առանց իրենց բաժին հանելու։ Ինչևէ, սակայն դառնանք հավանական այլ սցենարների։ Լաչինի միջանցքը մի քանի կտոր ոսկով չի, որ ռուսները կզոհաբերեն։ Լաչինի միջանցքը ունի ռազմական նշանակություն նախ և առաջ ռուս-թուրքական դաշինքի հետ Մոսկվայի քաղաքական առևտրի տեսանկյունից։ Ու այն, որ գեներալ Վոլկովն անձամբ էր եկել ադրբեջանցի ֆեյք բնապահպանների հետ բանակցելու, խոսում է ռուսների այս տարածաշրջանում հերթական էսկալացիան թույլ չտալու առնվազն ցանկության մասին, գոնե թե պայս փուլը, քանի որ այդ դեպքում հավանական է Ռուսաստանն իր առկա կարգավիճակում գուցե այլևս ունակ չլինի կառավարել լարվող իրավիճակը, այսինքն վերահաս վտանգը, պատերազմը, ու վերջնականապես դուրս մնա գործընթացներից ու գուցե նաև տարածաշրջանից, սակայն առավել ցավալի է լինելու հենց մեզ համար։ Այո, գուցե մեր հեռուստադիտողը չի ցանկանում առնչվել դար ճշմարտության հետ ու նախընտրում է լսել բացառապես հաղթանակի մասին պատմող պատմություններ, բայց բարեկամներ, իրապես եթե հենց հիմա ռուսները դուրս գան միջանցքից, ապա ինչ ռեսուրսով ենք մենք այն պահելու կամ պահպանելու։ Եկեք միանգամից չքննարկենք ՆԱՏՕ զորքերի Լաչինի միջանցք մտնելու, միջազգային խաղապահների Արցախ մուտք գործելու թեման, սա պատրանք է։ Մենք կարծես որևէ միջազգային ակտոր չի խոստացել, որ եթե ամեն բանն անենք ռուսներին դուրս բերելու համար, հաջորդ իսկ պահին կգան շվեդ խաղաղապահներ ու կզբաղեցնեն ռուսների տեղերը։ Սա ճշմարտություն է, որքան էլ այն ցավալի լինի, այդ թվում նաև ինձ համար։ Այնպես որ այո, ռուսների համար նոր պատերազմը ցանկալի չի, ավելի անցանկալի է հենց մեզ համար։ Եվ անգամ պատերազմի կանխման հարցում ռուսների հետ մեր շահերը ցավալիորեն չեն համակրում, նրանց պատերազմը պետք չի մի պատճառով, մեզ պատերազմը պետք չի բացարձակապես այլ պատճառով, քանի որ եթե մեր պարագայում պատերազմի կանխումը կենսական անգամ գոյաբանական նշանակության հարց է, ներողություն, ապա ռուսների համար տարածաշրջանում իրենց կեցությունը կամ ներկայությունը զուտ որոշ ժամանակով երկարաձգելու շանս։ Այս կոնֆիգուրացիայում առաջին պլան է գալիս ոչ թե արդեն բուն Ռուսաստանի Դաշնությունը, Հայաստանի Հանրապետությունը կամ Արցախը, այլ Իրանի գործոնը, որով էլ պայմանավորված է լինելու մոտակա շրջանում իրադարձությունների դրական կամ բացասական զարգացումը։ Ու կրկին անկեղծ լինենք, առանց այդ էլ ռուսների ուսերին կուտակված իրենց մեղքերի կողքին, մեր սեփական մեղքերը ևս տեղավորել է առնվազն իրողություններից փախչելու փորձը։ Այո, ռուսներն ունեն իրենց մեղքի զգալի բաժինը, բայց այդ դեպքում որտեղ է մեր մեղքը։ Արդյոք մենք ամեն ինչում լավն էինք ու ամեն ինչ ճիշտ ենք արել, ռուսներն էլ եկել ամեն ինչ տակնուվրա են արել, իհարկե ոչ,
այն որ միջանցքը կենսական է հայերի համար, փաստ է, այն որ այն անհրաժեշտ է ռուսներին, իհարկե սեփական շահերից դրտված կրկին փաստ է, իսկ արևմուտքի համար ինչ նշանակություն ունի Լաչինի միջանցքը, ասենք երբ արևմուտքում խոսվում է արցախայերի իրավունքների ու անվտանգության մասին, ինչպիսի տեղ են Լաչինի միջանցքին տալիս հենց արևմտյան քաղաքգործիչները, որի արկայությունը ամենաաղետալի ցավալիորեն իրավիճակում անգամ ապահովելու է հենց այդ նույն արցախայերի ապահով նահանջը Հայաստան։ Արդյոք կառուցողական ու մարդակենտրոն արևմուտքը պատրաստ է կանխել նման զարգացումը, թույլ չտալով տարածաշրջանային ինտերյուսումներին հայկական կյանքի ճանապարհը վերածել առևտրի առարկայի։ Եվ բոլորային զրույցները, թե մինչև մենք ռսի սապոգը դեն չնետենք Հայաստանից, ապա ամերիկան մեզ չի օգնի, դառնում են անիմաստ ու աննպատակ։ Այդ ինչպես 3 միլիոնանոց Հայաստանը, որում տեղակայված են շուրջ 5000 ռուսին ծառայողներ, պիտի դուրս վռնդի 140 միլիոնանոց միջուկային տերություն Ռուսաստանին, եթե այդ չեն կարողանում անել 30 տարի շարունակ անգամ հեգեմոն ամերիկացիները, թե հենց Հայաստանի Հանրապետությունն է, որ ատամներով կարչել է Ռուսաստանի Դաշնությունից ու չի թողնում, որ Կրեմլը արդարացիորեն հեռանա այստեղից։ Ապա ինչ երաշխիքներ են մեզ տալիս արևմուտքում, եթե փորձում են մեզ դարձնել տարածաշրջանից ռուսներին դուրս վռնդող չակերտներում, երկիր գործիք։ Չէ, որ դեռևս թղթի վրա է Վիլսոնի իրավարար վճիռը, որը մեզ էր վերադարձնելու արևմտյան Հայաստանը։ Թղթի վրա են բազմաթիվ այլ գեղեցիկ ու հեռանկարային նախագծեր, որոնք այդպես էլ չեն իրագործվել Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Իսկ որքանով էլ Ամերիկան, որ այդ նույն իրավարար վճիռն ունակ չի եղել իրագործել մինչ օրս, թե չի ցանկացել, թե դա պարզապես թղթի կտոր էր ստորագրված Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի կողմից ուղղակի բարի ցանկությամբ։ Արևմուտքը իհարկե կարող է մեզ համոզել, որ այդ ռուսների այստեղ լինելու պատճառով է, որ Ամերիկան այստեղ չկա, ու եթե չլինեն ռուսները, անպայման գալու են ամերիկացիները։ Սա պարզունակում մակերեսային վերաբերմունք է իրողություններին, ուղիների լվացման մեթոդ։ Սա է, որ կոտրում է մեր իրատեսությունն ու մեզ դնում պատրանքների գիրկը։ Երկրո մենք ինքներս մեր ներսում դեռևս չենք որոշել, թե ինչ ենք ուզում, ինչպես կարող ենք պարտադրել որևէ աշխարհակահաղաղական կենտրոնի մեզ տալ այն, ինչից մենք անգամ տեղյակել չենք։ Սակայն մի բանը հաստատ է, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի հաշվին ուզում է գալ տարածաշրջան, ուրեմն պիտի դիմի հստակ ու ընկալելի քայլերի, դա հստակ երաշխիքներ։ Եթե Ռուսաստանն է ուզում մնալ տարածաշրջանում Հայաստանի հաշվին, ապա պարտավոր է անել առավելագույնը, որ Հայաստանը ցանկանա իրեն օգնել այդ հարցում։ Մենք ի վերջո մեր գինը պիտի և իմանանք, և գնահատենք։ Գերարժեքության կամ թերարժեքության այս ծայրահեղ զգացողությունը արատավոր բարդույթներին պետք է հրաժեշտ տալի վերջը։ Պահն է իրապես հաշվարկել մեր և կշիռը, և այդ կշիռը դնել բոլորի գլխին։ Արցախի շուրջ ծավալվող իրադարձությունները քննարկելու եմ Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արման Մելիքյանի հետ վարկյան նրանց, մենացեք մեր եթերում։ We'll be right back.
Սկսվեց տաղավարում հյուրընկալել եմ Արցախի նախկին արտգործնախարար Արման Մելիքյանին։ Արման Մելիքյան, շնորհակալ եմ, շատ ուր ժամանակ գտաք, եկաք։ Լաչինի Միջանցքի արգելափակման թեման ահագին երկար է քննարկվում արդեն, տարավը նույն վարկածներ են քննարկվում, ընդհուպ մինչև, որ սա հենց ռուս խաղապահների և ադրբեջանի իշխանությունների մինչև ծակած խնդիրն է, խաղապահ կոնտինգենտի հրամանատարի հետ կապված, որը եկել է Արցախ և իհարկե տեղում զբաղվում է նաև որոշակի բիզնեսներով, այդ թվում է ոսպու կորզմամբ, հանքարդյունաբերական գործունեություն է ցավալում կամ փայ ունի ինչ-ինչ ընկերություններում, և այդ է պատճառը գուցե, որ ինքը անձամբ է եկել բանակցելու ադրբեջանցի ֆեյք էկոլոգների հետ, բայց մի քիչ դիվանագիտական ավելի ռացիոնալ դաշտ գանք, արդյոք Վոլկովի ժամանումը դեպքի վայր էսպես կոչված միտված էր հենց լարումը կանխելուն, որովհետև ի վերջո հարկավոր է արդյոք Ռուսաստանի Դաշնությանը լարում և Արցախում և Հայաստանի տարածքում առհասարակ ռազմական էսկալացիա գոնե թե այս շրջափուլում։ Լարումը մարտավարական տեսանկյունից բավական կիրառելի գործիք է, և այդ առումով, եթե հիշենք նաև մինչ այդ, օրինակ, Լավրովի ելույթը, նրա արած հայտարարությունները, դրանք բոլորը որոշակի առումով լարվածություն են առաջացնում, թե Արցախում, թե Հայաստանում, և սա հերթական միջադեպն է, բայց ես կուզեի կրկին անդրադառնալ այն խնդրին, որ այն ինչը կոչեցիք քիչ առաջ Լաչինի Միջանցք, ըստ էության Լաչինի Միջանցք կոչել հնարավոր չէ, որտև Լաչինը այդ ճանապարհին այլևս չկա, Լաչինը հանձնված է Ադրբեջանին։ Եվ այդ տեսանկյունից այդ ճանապարհը, որ կա այսօր, դա Լաչինի Միջանցք չէ, դա առայժմ ռուս խաղապահների վերահսկողության տակ գտնվող մի ճանապարհ է, որի կարգավիճակը, ի տարբերություն Լաչինի, դեռևս ճրկրտված չէ։ Լաչինը մարդասիրական միջանցք էր, և Լաչինի, այդ Լաչինի անունով էլ կոչվում էր, որտեվ ճանապարհը դրա միջով էր անցնում, և դա ամենակարճ ճանապարհն էր ժամանակին, որով Արցախը կապվեց Հայաստանի հետ առաջին Արցախյան պատերազմի ընթացքում, եթե չեմ սխալվում, մայիսի 18-ին Լաչինը անկավ, և անցավ մեր զինծառայողների վերահսկողության տակ, բացվեց միջանցքը, այժմ կա ճանապարհ, որը անցնում է Արցախի երկու գյուղերի միջով, և ուղղակիորեն Լաչինի հետ որևէ ուղիղ կապ չունի։ Շատ բան, ինչպես անվանել միջանցքը։ Չգիտեմ, ով որ հանձնել է Լաչինը, պետք է դրա մասին կանխավ մտածեր։ Դե հիմա չունենք անվանում, դրա համար մենք էլ ստիպված անվանում ենք Լաչինի միջանցքը։ Դե եթե մենք չենք անվանում, կանվանեն ուրիշները։ Եթե Լաչինի միջանցքը մարդասիրական միջանցք էր, և դա նաև ամրագրված էր միջազգային հանրության կողմից ընդունված փաստաթղթերում, ճիշտ է, դա ինչ-որ պայմանագրի մաս չկազմեց, բայց այդ միջանցքի անվանումը և դրա մարդասիրական բնույթը արտացոլված էր բանակցային փաստաթղթերում։ Նոր ճանապարհի վերաբերյալ որևէ բան չկա, և այդ առումով, եթե մենք չանվանենք այդ ճանապարհը այնպես, ինչպես որ անհրաժեշտ է ճանապարհի ոչ միայն զուտ տրանսպորտային, այլև քաղաքական և հումանիտար ֆունկցիոնալությունն ապահովելու համար, ապա այն կանվանվի այնպես, որ այդ մարդասիրական և քաղաքական ֆունկցիոնալությունը առկա չլինի, այսինքն վերածվի զուտ ճանապարհի։ Մենք այդ ուղղությամբ իրապես պետք է լուրջ աշխատենք, դրանով պետք է զբաղվի և Արցախը, հավանաբար հենց Արցախը պետք է առաջին հերթին ճանապարհի հետ կապված իր նկատառումները հռչակի, և դրանից հետո կարծում եմ Հայաստանը ևս պետք է այդ գործին մասնակցի։ Բոլոր դեպքերում ադրբեջանցիները իրենց ակցիայով ուշադրություն հրավիրեցին այս ճանապարհի գործողության նրբերանգներին, ճիշտ է, ճանապարհը փակվեց Շուշիի հատվածում, և դա նաև հիշեցում էր այն մասին, հավանաբար, որ հայկական կողմերը պետք է նախաձեռնեին Շուշին շրջանցող ճանապարհ ևս, այսինքն Լաչինի խնդիրը հատվածաբար վերածվելու ինչ-որ նոր խնդրի,
Լաչինի միջանցքի խնդիրը եւ ադրբեջանցիները այդ ուղությամբ աշխատում են։ Ինչ վերաբերում է ռուս խաղապաններին, որքան ես եմ տեղեկացված, ռուս խաղապահ զորակազմի մատակարարումը ամբողջապես իրականացվում է Հայաստանի կողմից, ոչ Ադրբեջանի։ Ռուս խաղապահները անգամ Շուշի օրինակ մոտ գործելու համար հատուկ թույլտվություն պետք է ունենան, հակառակ դեպքում այդ ցանկապատիցային կողմ մտնելու նրանք հնարավորություն չունեն, այսինքն նրանք ազատ տեղաշարժվում են հայաբնակ տարածքներում, բայց ադրբեջանական կողմում նրանք այդ տեղաշարժի հնարավորությունից զրկված են։ Հետևաբար ճանապարհը կյանքի ճանապարհ է նաև ռուս խաղապահների համար, թե իրենք ինչպես են օգտագործում այս կամ այն իրավիճակը, նաև ադրբեջանցների կողմից իրավիճակը սրելու համատեքստում, դա կարծում եմ ամեն կոնկրետ դեպքում ունի կոնկրետ լուծում, որը բնականաբար խորհրդակցում են տեղի հրամանատարները իրենց Մոսկվայի վերադասների հետ։ Հիմա հրապարակայի վերջո ո՞րն էր ըստ ձեզ, դիտարկելով այս 2-3 օրվա հետագծով, ցույց տալ հայերին, որ մենք յուրաքանչյուր պահի, խոսքը ադրբեջանցիների մասին, որ իրենք յուրաքանչյուր պահի կարող են ճանապարհ արգելափակել, որ իրենք ունեն հնարավորություն Արցախում յուրաքանչյուր պահի ստեղծել աղետ հումանիտար։ Իրենք ոչ մի բան ցույց չեն տալիս, իրենք պարզապես դա անում են։ Իրենք, այո, պետք է արգելափակեն, իրենք պետք է փորձեն նոր ճանապարհներ գցել հայաբնակ շրջանների միջով, այսինքն կտրատել տարածքը նաև կոմունիկացիաների միջոցով եւ դիմել այլ նմանատիպ գործողություններ, այսինքն պետք է անեն ամեն ինչ, որպեսզի հայ բնակչությունը այնտեղ ապրի տագնապի մեջ եւ դժվարություններ կրի իրենց առօրյա կենսագործունեության շրջանակներում։ Ադրբեջանը պարզապես քայլեր է կատարում եւ այդ քայլերը կատարելուն հակընդդեմ գործողություններ ոչ Ստեփանակերտը, ոչ Երևանը առայժմ տեսանելի չէ, թե մշակած լինեն։ Մենք լսում ենք խոսակցություններ, մենք լսում ենք պատճառաբանություններ եւ այսպես արդարացումներ, բայց փաստ է, որ Լաչինը այլևս միջանցքի մաս չի կազմում։ Եվ սա մենք ասում ենք այսօր պոստֆակտում, երբ որ Հայաստանը Արցախին կապող ճանապարհին միջադեպ է տեղ ունեցել, որում հատուկ պետք է ընդգծեմ, ոչ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը, ոչ դրան հետևած ավելի այսպես խնդիրը մանրամասնող Եռակողմ փաստաթղթերը որևէ գործողություն չեն նախատեսում, եթե կողմերից որևէ մեկը պայմանավորվածությունները խախտի։ Չկա նման բան, այսինքն իրավական տեսանկյունից այդ անպատիժ է մնում, էլի։ Այդ փաստաթուղթը առոչինչ է, այսինքն յուրաքանչյուրը կարող է անել այն, ինչ ճիշտ կհամարի, եւ այդ դրան ոչինչ չի հետևի։ Եվ դրան ոչինչ չի հետևի, այո։ Հիմա եւս մի կոմպոնենտ, որը շատ ակտիվ է քննարկվում, պարոն Մելքյան, խոսքը վերաբերում է ադրբեջանցիների գործողություններին, բայց արդեն խաղապահների հեղինակությունը տապալելու կոնտեքստում։ Արդյոք նման նպատակ կար թե ոչ ըստ ձեզ։ Ադրբեջանում դժգոհությունը ռուս խաղապահների առկայության հետ կապված Արցախում անընդհատ թմկահարվում է։ Եվ այս գործողությունները նաև օգնում են Ալիևի իշխանությանը, իր վարկը փոքրի շատ է բարձր պահել այս առումով, ցույց տալու, որ ռուս խաղապահներին այնտեղ մեծ դժվարությամբ են հանդուրժում, եւ դա մտահոգություն է Ադրբեջանի կողմից, որ պահին կուզենան այն պահին դուրս կշպրտեն ռուսներին Արցախից, ինչպես իրենք են ասում, Ադրբեջանի տարածքից։ Եվ այստեղ իհարկե քաղաքական տեսանկյունից մենք հակախաղ չունենք մշակած, իսկ ռուսների համար այս իրավիճակը մեծ հաշվով կործանարար չէ, որտեվ ռուսների հեռանալու սպառնալիքը ստիպում է առնվազն Արցախում ավելի ամուր կարճել ռուսների ներկայությունից։ Պարոն Մելքյան, եւս մի կարևոր բան,
այո, ռուս խաղապահներին անդադար նսեմացնել Ադրբեջանում իհարկե իլ համալիևին դիվիդենդներ տալիս է ներքաղաքական կյանքում, ինչուն ոչ նաև արտաքին քաղաքական կյանքում, որտեղ դու ին հաջողության բարևմուտքում եւս չի ասում, որ ես ամեն ինչ անում եմ, որ ռուսները թուլանան տարածաշրջանում, բայց դրա հետ մեկտեղ էլ Երևանում էլ է դիսկուրս ծավալվում ռուսների վատ լինելու մասին, բոլորս ունենք դժգոհություններ Ռուսաստանի վարած քաղաքականության նկատմամբ, բայց այն քաղաքականությունը, որ իրականացնում է Ալիևը, ուղիղ տրամադրություններ է ստեղծում նաև հայ հասարակության մեջ, այսինքն այն, որ ռուսները չեն կարողանում ապահովել արցախցիների անվտանգությունը, ավտոմատ դարձնում է ռուսներին վատը, հետեապես ռուսներին փոխարինելու պահանջ է առաջացնում Հայաստանի Հանրապետությունը, նույնը տեղի ունենով հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, չէ՞, որ հարցակում է կամ դրա մասին հայտարարություն առնվազն, որտեւ ես կասկածում եմ իրականում, որ Ալիևը նման նպատակ ունենա, մեծ հաշվով Ալիևը եւ հայր Ալիևը եւ որդի Ալիևը ռուսական քաղաքականության կրեատուրաներ են, այսինքն դրա արգասիքն են, եւ 93 թվականից Ալիևների ընտանիքի իշխանության գալը Ադրբեջանում աջակցվել է Մոսկվայի կողմից եւ այդ աջակցությունը շարունակական է առ այսօր. Այսինքն մեծ հաշվով ռուսների հեռանալը կնշանակի նաև Ալիևի հեռացում, և այդ առումով Ալիևը խաղում է և փորձում է ռուսների հանդեպ այսպես դիրքավորվելով նաև արևմուտքի հետ և իր թուրք դաշնակիցների հետ ներդաշնակեցնել ոչ միայն գլոբալ աշխարհակաղակական շահերի համատեքստում Ադրբեջանի գործողությունները, այլև սեփական ընտանիքի իշխանության մնալու խնդիր է լուծում, թեև կարծես թե անդրամաբանական է ռուսներին վատ է վերաբերվում, այդ մասին խոսում է, բայց այն ամենայնիվ այդ կախումը կա, և սա յուրօրինակ քաղաքական վարվելակերպ է։ Հիմա գանք մեզ, շատ լավ, Ալիևը ասում է հեռացնենք ռուսներին, մենք էլ ենք ասում հեռացնենք ռուսներին փոխարինելով նրանց, բայց ինչ ենք անելու մենք ինքներս, մինչև մենք ինքներս մեր անելիքը չիմանանք, մենք ոչ մեկով ռուսներին փոխարինել չենք կարողանա, իսկ անելիքը իմանալը նշանակում է հասկանալ, թե ինչ է կատարվում աշխարհակաղակական գործընթացների գլոբալ մակարդակում, տարածաշրջանային մակարդակում և մեր հակամարտության շրջանակներում, այսինքն առնվազն 3 մակարդակ կա, որոնց վերաբերյալ մենք պետք է հստակ պատկերացում ունենք պետության իշխանության շրջանակներում, և այդ ընկալումը պետք է վերացնենք նաև կոնկրետ գործողությունների ծրագրի։ Օքեյ, լավ, մենք ռուսներին վտարում ենք թե Արցախից, թե Հայաստանից, փոխարինում ենք X պետությամբ, ինչու պետք է X պետությունը ռուսներին այստեղ փոխարինի, ինչ շահեր պետք է ունենա այդ պետությունը այստեղ, որովհետև եթե ռուսներին հեռացնող է, ապա պետք է առնվազն ինքը հեռացնի, լինի, այո, և թուրքերի և ադրբեջանցների դաշնակից։ Օրինակ Իրանի պարագայում Միացյալ Նահանգները հայտարարել են, որ աջակցելու են Ադրբեջանին, եթե ադրբեջանա-իրանական հակամարտություն ծավալվի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ աշխարհի գերհզոր տերությունը այս իրավիճակում տարածաշրջանում աջակցելու է Ադրբեջանին ընդդեմ Իրանի, դրա հետ մեկտեղ Իրանի հետ համագործակցելու ցանկությունը Հայաստանում մեծ է, նաև որոշակի առումով դիտարկում են Իրանը որպես Ռուսաստանին փոխարինող մեկը, Հայաստանի սահմանների անխախտությունը պահպանելու տեսանկյունից, բայց արդյոք վստահ ենք դրանում, ըստի ասածս այն է, որ մեր իշխանությունների խնդիրը թե Երևանում, թե Արցախում այդ փոխարինման հետ կապված խոսակցություններին ադեկվատ վերաբերվելն է, մենք պետք է ունենանք տարբերակներ, բայց այդ տարբերակները չպետք է լինեն այսպես ամպագորգորդ ճառերի տեսքով,
Անկամ բարի ցանկությունների տեսքով էլ չպետք է լինեն, դրանք պետք է վերացվեն կոնկրետ գործողությունների եւ միայն այդ ժամանակ դրանք հարգանքի արժանի կլինեն։ Այն ինչ որ մասնագետը կարող է իր ունեցած գիտելիքների շրջանակներում ինչ որ զգացմունքային ցանկություններ արտահայտել, դա իր իրավունքն է։ Բայց ոչ պատասխանատվությունը։ Պատասխանատվությունը կոնկրետ մարդիկ են կրում եւ կկրեն, եթե սխալվեն այս առումով անմիջականորեն սեփական մաշկի վրա։ Օրմելյան, հաջորդ հարցը հենց այդ կոնտեքստին էր վերաբերվելու։ Տեսեք, ինչ տպավորություն է ստացվում փորձագետները, մասնագետները տևական ժամանակ է, ոսնապես նաեւ ուկրաինական պատերազմի մեկնարկից հետո անդադար խոսում են, որ Ամերիկայի թիվ մեկ նպատակը իրականում Ռուսաստանի դաշնությունը տարածաշրջանում թուլացնելն է կամ հեռացնելն է առհասարակ։ Մի կողմից Ադրբեջանն էլ է ցանկանում, որ ռուսները տարածաշրջանում թուլանան, որովհետև թուրքերին էլ է դա անհրաժեշտ, որովհետև թուրքերն էլ ի վերջո ով պիտի լեսնի ռուսների տեղը, անկեղծ լինենք, էլ Իրանը չունի այն պոտենցիալը, այսպան և գտնում է իրապես աշխարհի թիրախում, հաշվի առնելով պատժամիջոցները և այլն, հաշվի առնելով Իսրայելի, Ամերիկայի Միացյալ Նահանգների գործոնը։ Հիմա փաստորեն բոլորը ուզում են, որ ռուսները դուրս գան տարածաշրջանից, և Հայաստանը միակ երկիրն է, որ բազա ունի ռուսական։ Եվ եթե ժամանակին այդ բազան միայն Գյումրիում էր, հիմա ռուսները Սյունիքում են, Վայոց ձորում են, Տավուշի մարզում են, Արցախում են, ու տպավորություն է ստացվում, Հայաստանը միակ երկիրն է, որ կարճել է Ռուսաստանից ու բաց չի թողնում։ Եվ հենց Հայաստանի միջոցով է տպավորություն է ստացվում, փորձարվում հենց Ռուսաստանին տարածաշրջանից անել։ Լավ, եթե ռուսներին չեն կարողանում տարածաշրջանից անել հեգեմոն երկրները, ասենք նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչու են այդ արևմտյան աշխարհում փորձում Հայաստանի միջոցով ռուսներին դուրս անել, ինչ են դրա փոխարեն առաջարկելու։ Հիմա մեզ իհարկե կասեն ռուսական կագեբեշնիկներ, ռուսական դերածոներ եւ այլն, որտեվ ծաներ են վերաբերում մեր հեռուստադիտողները, բայց սա փաստն է, ինչ հետա, ինչ է առաջարկում արևմուտքը ռուսներին հանելու դիմաց։ Օկեյ, եթե մենք համաձայնենք ռուսներին հանել, ինչ երաշխիք պիտի լինի, որ մենք վստահ լինենք, որ հակառակ դեպքում երկու կողմից չենք ճզմվելու։ Առհասարակ տարածաշրջանից ռուսներին վռնդելը չի կարող մեր խնդիրը լինել։ Մենք չեն մեր միջոցով անում։ Որտեվ դա ավելի հեշտ է, դրա համար կարող են օգտագործել մեր ազգային զգացմունքները, մեր ծանր իրավիճակը, ի վերջո իսկապես կարևոր է հայ-ռուսական հարաբերություններում այնպիսի ճեղքվածքներ մտնեն, որ դրանք վերականգնելի չլինեն։ Ես ավելի քան վստահ եմ, որ ցանկության դեպքում կարող է կիրառվել Հայաստանից բացի նաև այլ գործիքակազմ, և այդ գործիքակազմը հիմա կարծում եմ նախապատրաստվում է, որ դրվի գործ, բայց նաև հիշեցնեմ, որ եթե չեմ սխալվում, վերջերս ամերիկացի համանախագահը շրջեց Հարավային Կովկասով կամ Հարավային Կովկասում Միացյալ Նահանգների ներկայացուցիչը, և նա ևս այսպես ակնարկեց, որ ռուսների հեռացումը մեր համար խնդիրները չի լուծի, որտեվ նրանց կողմից առաջացած դատարկությունը որևէ մեկը չի լցնելու։ Ինչու Թուրքիան կլցնի։ Մեզ համար բարեկամ պետությունները։ Հա, խոսքը բարեկամ է։ Հա, որտեվ լցնողը կգտնվի։ Բայց ԱՄՆ-ի համար բարեկամ է, չէ՞։ Դե ԱՄՆ-ի համար բարեկամ է, բայց ԱՄՆ-ի համար բարեկամ ենք նաև մենք, ուստի այսպես բարեկամական հորդորով կամ ակնարկով ասվեց, որ Ռուսաստանի հեռացումը, եթե տեղի ունենա, մեզ օգնության հասնող միևնույնը չի լինել։ Իսկան ռուսներին փոխարինող այս առումով չկա ռազմական ներկայության տեսանկյունից, և հենց իհարկե դա էլ պետք է հաշվի առնենք, բայց կրկնեմ, այս կարող են բազմաթիվ առաջարկներ անել, այս կարող են սպառնալիքներ ուրեմն հասցեագրել, որում ոչ միայն թշնամիները, նաև բարեկամները կամ չեզոքները, և դա իրենց իրավունքն է։ Մեր խնդիրն է կողմնորոշվելը, մեր խնդիրն է նաև ամրության պաշար կուտակելը ցանկացած սպառնալիքի դեմ համարժեք հակակայլ ձեռնարկելու տեսանկյունից է։ Մենք պետք է այդ հակակայլը ձեռնարկելու իրավունքի մասին ևս խոսենք։ Այլ խնդիրը, որ իշխանությունները ապակողմնորոշված են, երկիրն էլ դրա հետևանքով անպաշտպան է։ Արցախն էլ կարթի կերիկից կախված խայտի է նմանվում, որը
ցանկության ընդվում տարբեր ձեռքերով բռնած կարթի տարբեր ուրեմն գործիչների կամ տարբեր կենտրոնների ձեռքին եղած խաչի ուզում են այդ կարթի թելը բաց են թողնում մոտեցնում են ջրին տակից գիշատիչ ձկները սկսում են փորձել մի նոր կտոր արցախից փոկել Ինչեսնում են, վախեսնում են, բարձրացնում են, այսինքն արցախը աշխարհի պես ին մեթոդ։ Այո, այսինքն մենք այդ ամենը պետք է հաշվի առնենք իհարկե, բայց մենք ասելով ես չգիտեմ արդեն Հայաստանում ով, որտեվ ես չեմ տեսնում դրա համար ոչ քաղաքական կամք, ոչ կոնկրետ գործողություններ, ոչ էլ անգամ գոնե այսպես մշուշուտ արդյունքներ, որոնք թույլ կտան մեզ կարծելու, որ ինչ որ պահից սկսած այս ուղղությամբ գոնե մտածող կլինի կամ մասնագիտական խումբ աշխատի կամ հասարակական կարծիք կձևավորվի տեսնում եմ հակառակը ատելության մթնոլորտը խորանում է եւ վերջին 2-3 օրվա ընթացքում այդ մթնոլորտը պարզապես դարձել է աննախադեպ ձևի թունավոր Փաշինյանի կողմնակիցներին հայհոյում են Հնդիմադիրները արցախցիներին հայհոյում են Փաշինյանի մոլի կողմնակիցները եւ այսպես շարունակ բոլորը մեկը մեկին հայհոյում է ատելության մթնոլորտը ավելի այսպես թանձրանում է ու ելքը չի երևում եւ չկա մեկը ով իր վրա այդ պատասխանատվությունը ի պաշտոն է վերցնի Պարմելիքյան Երբ խոսում ենք Ռուսաստանից, օրինակ, օկտարացաշրջանի ռուսների դուրսբերման, ամերիկացիների կամ ցանկության կամ դրա բացակայության մասին եւ փոխարին ինչ գտնելու փոխարինով գտնելու մասին, առաջինը ով առաջին պետությունը մտքի գալիս է, կարծես սպահին Ֆրանսիան։ Ֆրանսիան Ամերիկայի միացյալ նահանգների հետ համատեղ կամ համատեղ խաղ է խաղում, կամ առանձին խաղ է նախաձեռնում, կամ իրականում ոչինչ էլ չի նախաձեռնում, պարզապես քաղաքական եւ դիվանագիտական մանևրերը իրականացնում սեփական դիվիդենդները տարածաշրջանում Թուրքիայի հետ Ադրբեջանի հետ շահելու համար կամ հերթական միտեղ ռուսների հետ բանակցությունների մեջ մտնելու հավանական համարում եք որ այդ թափուր մնացած տեղը հանկարծ ու հանկարծ ինչ որ պարագային Ֆրանսիան զբաղեց Ֆրանսիան միջազգային իրավունքին հետամուտ լինող պետություն է ուստի որպեսզի Հայաստան խաղապահներ մտցնի կամ առհասարակ որևէ զինված միջամտություն ցույց տա Արցախում հայությանը տեղի հայությանը ցեղասպանությունից փրկելու համար ես կարծում եմ որ նրանք լավագույն դեպքում կդիմեն անվտանգության խորհուրդ մակի եւ այնտեղ նրանց այդ դիմումը չեմ կարծում որ աջակցություն կստանա այս ժամանակ Ֆրանսիան հանգիստ կարող ասել մենք փորձում ենք մենք ուզում ենք բայց միջազգային իրանքի շրջանակներում այս խնդիրը լուծելի չէ։ Եվ այսքանով թեման կփակվի։ Սա տարբերակներից մեկն է։ Մյուս տարբերակն այն է, որ Ֆրանսիան որոշի պատերազմի մեջ մտնել այստեղ մեծ դեսանտ կուղարկի, բայց ես չեմ տեսնում այն պլացդարմը, որտեղ Ֆրանսիան կկարողանա իր զինված ուժերը բացել եւ մտցնել գործի մեջ։ Եթե ռուսները այստեղ են մնալու, ես չեմ պատկերացնում, որ ռուսները հիմա Հայաստանի տարածքից կամ Արցախի տարածքից իրենց զինված ուժերը հանելու մեծ ցանկություն ունեն։ Հետևաբար կամ պետք է արճակատում սկսվի արդեն նաև Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի անդամ պետությունների բլոկի եւ Ռուսաստանի միջև կամ դա տեղի կունենա բոլորին այլ ձևով, բայց դրա շուրջ քաղաքական հայտարարություններ կլինեն, ես ավելի հավանական եմ համարում, որ իրավիճակը, որը ձևավորված է այժմ այս պահին, խախտելու համար այսպես շահ ունեցողները կան, բայց դա ավելի շուտ կարող է խախտվել առաջին հերթին Իրանի ճանապարհով, Իրանի միջոցով, Իրանում իշխանապողություն իրականացնելու միջոցով եւ սա միանգամայն հավանական տարբերակ է որ այնտեղ կարող է իշխանությունը տապալվել որտեղ արդեն տևական ժամանակ է ցուցարարները փողոցներում են զոհերը շատանում են
եւ եթե Իրանում ինչ-որ բան փոխվեց, ապա դա ուղղակիորեն կանդրադառնա հարավային Կովկասում առկա իրադրության վրա։ Հիմա ամբողջ խնդիրն այն է, թե բացասական ներգությունը։ Ամբողջ հարցը նա է, թե ինչ կերպ այդ փոփոխությունը այնտեղ փորձը ինչ զարգացում կունենա, որտեվ ես կարծում եմ Իրանը երկու տարբերակ ունի։ Կամ պետք է իր մեջ բարփակվի եւ փորձի ճնշել այս ելույթները, ինչ ես քիչ հավանական եմ համարում, որ կհաջողի։ Կամ պետք է իր տարածքային ամբողջական, որտեվ իրականում այս ելույթները ի վերջո Իրանի տարածքային ամբողջականությանը սպառնացող գործոնի են վերածվելու, որտեվ իշխանապողությունը Իրանում գերական ռեժիմի տապալումը Իրանում բերելու է ազգայնական շարժումների ակտիվացման, ինչը կարող է հանգեցնել նաև տարածքային ամբողջականության խախտման եւ Իրանը կարող են փլուզել բաժանելով առնվազն 4 կամ 5 տարբեր հատվածների սաղգտալի կարող լինել նաև մեզ։ Սա էլ է տարբերակ, որի հետ մենք պետք է հաշվի նստենք եւ դրա հետ կապված աշխատանքներ պետք է տարվեն նախապես։ Բայց ուզում եմ ասեմ, որ Իրանը այս սցենարից խուսափելու համար կարող է նախընտրել նաև ուղղակիորեն իր արտաքին դաշնամիների հետ անմիջական բախման գնալու տարբերակը, որտեվ այդ դեպքում տարածքային ամբողջականության պահպանման շանսը ավելի բարձր է գնահատում, քան եթե մնա պարփակված իր սահմաններում։ Այսինքն էներգիան տա դուրս, ոչ թե գցի ներս։ Ոչ թե տա դուրս, այլ կռիվը տեղափոխի հակառակորդի դաշտ եւ թույլ չտա, որ այդ կռիվը տեղի ունենա իր տարածքում։ Պարոն Մելիքյան, եւ ամենավերջում մենք չենք դիտարկում, թե ինչ է իրականում ուզում Ռուսաստանի դաշնությունը։ Չգիտեմ ինչու Հայաստանում, ես ինքս վստահ եմ, որ Ռուսաստանը ոչ մի դեպքում չի ցանկան, հա, այո, լավագույն տարբերակով, կատարյալ տարբերակով Ռուսաստանը կուզենա լինի ամբողջ աշխարհում բոլոր տարածաշրջանում ամենտեղ զորք ունենալ եւ բազանում ունենալ, բայց արդյոք այս հակառուսական տրամադրությունները, օրինակ, որոնք գեներացվում են Հայաստանում, չեն գեներացվում այդ թվում նաեւ Մոսկվայի կողմից, որը ստեղծելու է հենց Մոսկվայի համար լեգիտիմ հիմք, ինչ որ ծայրահեղ պահի, որը կապված կլինի Ուկրաինայի հետ, ասել դե եթե չեք ուզում, որ ես ներկա գտնվեմ ձեր երկրում, դուք կասկածում եք իմ ունակությունների վրա, ես հեռանում եմ։ Եվ սա արդեն քաղաքական հիմք է տալու Հայաստանը պարզապես լեկելու, Արցախը լեկելու։ Թե եկեք մեկ այլ սցենար էլ կամ տարբերակ էլ քննարկենք։ Օրինակ, եթե ելնենք այն կանխավարկածից, որ Ռուսաստանը հարավային Կովկասում Թուրքիային եւ Ադրբեջանին տրամադրեց առավելագույն հնարավորությունները, նաեւ տարածքային ձեռքբերումներ, տնտեսական, քաղաքական պրեֆերենցիաներ իհաշիվ Արցախի, իհաշիվ Հայաստանի, Ուկրաինայում իր գործողությունները սկսելու պարագայում Թուրքիա եւ Ադրբեջանի բարյացակամ չեզոքությունը եւ դեպի արևմուտք ցամաքային ճանապարհը ունենալու դիմաց կարող ենք գալ մի բանի, որ ասենք այս ամիսների ընթացքում Ռուսաստանը Ուկրաինայում իր նպատակներին չհասավ, բայց Արցախը արդեն հանձնել է։ Այսինքն մեծ հաշվով այստեղ կորցրեց մաքսիմումը, ինչ կարող էր իրեն թույլ տալ եւ պահեց այն նվազագույնը, առանց որի իր այստեղ ներկայությունը անհնար է, բայց Ուկրաինայում էլ չհասավ արագ հաղթանակի։ Կատարյալ տապալում է, հա՞։ Դա նշանակում է, որ այդ ամբողջ ծրագիրը ըստ էության միգուցե ռուսների համար նաև վերանայման անհրաժեշտություն կունենա, եւ այդ վերանայումը եւս կարող է տեղի ունենալ մոտակա ամիսներին, ընդ որում եւս նաեւ նույն Իրանում տեղի ունեցող զարգացումներին համահունչ։ Ուզում եմ ասել, որ մենք նախ իրավունք չունենք ընկճվելու, բայց պարտավոր ենք պետական եւ ոչ միայն պետական մասնագիտական ռեսուրսները գործի գցել։ Ես հասկանում եմ, որ իշխանության մեջ գտնվող մարդկանց զգալի մասը եւ անփորձ է եւ կախյալ է, բայց շատ բան կարելի է անել նաեւ առանց պետական ինստիտուտների ներգրավման, ուսումնասիրություններով ներգրավման։ Ձևերը տարբեր են եւ այդ ձևերը անսահմանափակ են։ Պարոն Մելիքյան, ինչպես միշտ աջ փետակցի եր դասը զրույցը, շնորհակալ եմ, որ այն ճակերտներ բացեցիք մեզ համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում գյուղն կարելի
Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արմեն Մելիքյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։Չենի Միջանցքի կեղծ բնապահպանական պատճառաբանություններով փակումը կարող է նաև նպատակ ունենալ ապա լեգիտիմացնել պատերազմից հետո հաստատված նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Ինչու մենք չենք դիտարկում այն տարբերակը, որ Ադրբեջանը նպատակադրվել է հայկական հասարակության, Արցախի հասարակության շրջանում նսեմացնել հենց խաղաղապահներին։ Այո, ես սպասում եմ մեկնաբանություններում, որ ես ռուսական ագենտ եմ, որովհետև խոսում եմ, որ ռուս խաղաղապահներին փորձում են նսեմացնել։ Ի վերջո, անդադար հարձակվելով Արցախի բնակավայրերի վրա, կրակելով Արցախի պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ, արգելափակելով ճանապարհներ, անջատելով գազը, խաթարելով ինտերնետային կապը, Բաքուն գուցե ուզում է էլ ավելի խորացնել հայերի անվստահությունը ռուսների նկատմամբ, առանց այդելի դեպ խոր անվստահություն։ Մենք այնքան ենք խրվել նաև մեր հոտարամետ պատկերացումների մեջ, որ երբ չեն սիրում ընդունում կամ ընկալում ռուսներին, ավտոմատ սկսում են նրանց ատել, առանց հասկանալու, որ մեր այդ զգացմունքների վրա կարող են շեշտ դնել Ադրբեջանի հատուկ ծառայությունների անալիտիկները, վերլուծաբանները, իսկ այդ նույն ծառայությունների արդեն քաղ տեխնոլոգները մշակել ակցիաներ, որոնք էլ ավելի կխորացնեն հայ-ռուսական հարաբերություններում առկա անջրպետը։ Սա բնավել չի նշանակում, որ ռուսներն ասխալ են, իրենք ամեն ինչում լավն են կամ մենք էլ անտեղի ենք վերջիններիս մեղադրում, սակայն երբ կա որոշակի հիմք, ապա այն կարելի է ամեն պատրվակով էլ խորացնել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրապես փորձում է թուլացնել Ռուսաստանի դաշնության դերը մեր տարածաշրջանում, իսկ այդ դերը կայուն ու հաստատուն է նախ և առաջ Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայով, նաև այն ռուսական զորքով, որը հսկում է ռուս-թուրքական, հայ-թուրքական ներողություն, հայ-իրանական սահմանները, որն արդեն տեղակայված է ոչ միայն Շիրակի, այլև Վայոց ձորի, Սյունիքի ու որոշ տվյալներով նաև Տավուշի մարզերում։ Ռուսական զորքը Հայաստանի տարածքում գրեթե ամենուր է, էլ չեմ ասում հատուկ ծառայությունների մասին։ Չենք խոսում Արցախի շուրջ 3000-անոց կոնտինգենտի մասին։ Ու դեռ Ադրբեջանի տարածքում ռուսական զորքեր չկան։ Չկան զորքեր նաև Վրաստանի տարածքում, եթե Աբխազիան և Հարավային Օսյան զատում են Վրաստանից իհարկե։ Կարելի է արդյոք ենթադրել, որ ռուսական զորքերի հեռացմամբ է արևմուտքը պայմանավորում Ռուսաստանի հեռացումը Հարավային Կովկասից առհասարակ։ Եվ որ չնրանք մենակ մեզ մոտ են, նշեցի։ Իհարկե կարելի է ենթադրել այդպես։ Իսկ հավանական է արդյոք, որ այդ նպատակին հասնելու համար Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանում կիրառի փափուկ ուժ, լրատվական ռեսուրսներ խորացնելու հայ հասարակության մեջ առկա հակառուսական դրամադրությունները։ Ներողություն, իդեպ այդ դրամադրությունները կարող է խորացնել նաև Ռուսաստանը ինչ-ինչ նպատակներով։ Իհարկե հնարավոր է, որ Ամերիկան դա անի, և ոչ միայն հնարավոր է, այլև տեսանելի։ Վերջապես իրենք ռուսներն են անգամ նպաստում նման տրամադրությունների գոյացմանը, սակայն այստեղ ևս ամեն ինչ մաքուր չի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող են Հայաստանի Հանրապետությունում գեներացնել հակառուսական տրամադրություններ, այո, ռուսների հեռացման համար, սակայն եթե ինչ-որ պահի ռուսները հեռանան Հայաստանից ու առհասարակ Հարավային Կովկասից, ապա բացի ինչ-որ մի տերություն պիտի լրացնի, չէ՞, ու այդ տերությունը կարող է լինել կամ Իրանը, կամ Թուրքիան, ու այս դեպքում կարիք կա հաշվարկել, թե ռուսների հեռացումից հետո Վաշինգտոնում կցանկանա տարածաշրջանային հեգեմոնի դերում տեսնել Իրանին, թե Թուրքիային։ Հասկանալի է, չէ՞, որ այդ պետությունը չի կարող լինել Իրանը, որն արդեն այսօր հայտնվել է թուրք-ադրբեջանական զորավարժությունների թիրախում, և որի ներսում զարգանում են այնպիսի բողոքի ակցիաներ, որ առհասարակ կարող են փլուզել այդ երկիրը, և որն ունի սկզբունքային հակասություններ կապիտալիստական արևմուտքի հետ։ Առանցքում մնում է Թուրքիան, որը թեկուզ
անկանխատեսելի ու անվստահելի, սակայն ՆԱՏՕ-ն անդամ պետություն է, ունի բավարար ներուժ Իրանին ու հարկ եղած դեպքում նաև ինչ-որտեղ Ռուսաստանին հակազդելու համար։ Ռուսաստանն ի դեպ հայ-թուրքական սահմանը պահում է ոչ թե հայերին պաշտպանելու համար ցեղասպանությունից, որ հանկարծ ինչպես շատերն են պնդում թուրքերը չգան մեզ բոլորիս մորթեն, այլ սեփական շահերը սպասարկելու նպատակով։ Ի վերջո հայ-թուրքական սահմանը պահելիս Ռուսաստանի Դաշնությունը պահում է իր անձնական սահմանը, իր Ռուսաստանի Դաշնության սահմանները հրելով եւ հասցնելով Հայաստանի հայ-թուրքական սահմանին։ Պարզ ասած, ռուսների ներկայությունը անցանկալի է ինչպես ադրբեջանցիների, այնպես էլ թուրքերի համար։ Ռուսների ներկայությունը Հարավային Կովկասում գլոբալ իմաստով ձեռնտու չէ նաև իհարկե Ամերիկային։ Եվ քանի դեռ Հայաստանում կանգնած է ռուս զինվորը, Ռուսաստանը շարունակելու է մնալ տարածաշրջանում ու խելոք թշնամիների թիվ 1 խնդիրներ դառնալու է հայերի միջոցով ռուսներին այստեղից դեննետելը, ինչն էլ հաջողությամբ անում է Ադրբեջանը։ Կրկնում են, որքան էլ ռուսները վատն են, բայց նրանց ներկայությունը ձեռնտու չէ հենց ադրբեջանցիներին։ Բայց քանի որ ադրբեջանցիները չեն ուզում ձեռքերը թաթախել ռուսական զինուժի տարածաշրջանից հեռացման գործի մեջ, նրանք դա փորձելու են անել հայերի միջոցով։ Սա չի նշանակում, որ ռուսների մնալով մենք ավելի անվտանգ ենք ապրելու, սակայն նման քայլի գնալու դեպքում մենք ձեռք ենք բերելու Կրեմլի պես հիշաչար ու Արնախում թշնամի, այսպիսով մեր Արնախումների թուրք-ադրբեջանական ցանկին ավելացնելով նաև ռուսների անուն։ Հենց այստեղ է, որ հարց է առաջանում մասնավորապես հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Եթե վերջինները ցանկանում են, որ հայերը թուլացնեն ռուսական ներկայությունը Հայաստանում, սակայն դրա դիմաց որևէ բան չեն առաջարկում, ապա ինչպես պիտի վարվի Հայաստանը։ Ինչպես արդեն նշել եմ, մեզ մեղադրում են, թե մենք պետք է կատարենք առաջին քայլը, դուրս գանք հապկից, խզենք հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ եւ միայն այդ դեպքից հետո արևմուտքը մեզ եւ զենք եւ սպառազինություն եւ անվտանգություն կերաշխավորի։ Ինչպես։ Մենք մեր աչքի առաջ առնվազն երկու փորձ ենք տեսել՝ Վրաստան, Ուկրաինա։ Այդ նույն Վրաստանում այսօր տնտեսական աճը անգամներով նվազ է քան Հայաստանում, իսկ Ուկրաինայում օկուպացված է հողերի շուրջ 20%-ը։ Որպես չի նշանակում, որ մենք պիտի համակերպվենք ռուսական դիկտատուրայի հետ մեր տարածաշրջանում, բնավ, սակայն չի էլ նշանակում, որ կուրորեն պետք է հավատանք արևմուտքին։ Ի վերջո, քանի դեռ չես տեսել ապրանքը, վճարել չարժի, միջդեռ արևմուտքը կարծես մեզնից նախ վճարն է պահանջում, հետո նոր խոստանում է մատակարարել ապրանքը, պատկերավորաբար ասած։ Իսկ ավելի հստակ ասում է, թե դուրս եկեք հապկից ու իսկույն կստանաք աջակցություն։ Իսկ եթե չստանանք, չէ՞ որ աջակցությունը բարեփոխումներում, մամուլի ազատության ու ժողովրդավարության ինդեքսներում Ադրբեջանի նկատմամբ մեր գերակայությունը չէ, եւ այդ գերակայությունն էլ մեզ չի տալիս որոշակի օգուտներ կամ աջակցություն անվտանգության բնագավառում։ Հետևաբար մենք պետք է հստակ իմանանք, թե ինչ է առաջարկում մեզ արևմուտքը Ռուսաստանի Դաշնության շահերը Հարավային Կովկասում անտեսելու դիմաց։ Արդյոք Վաշինգտոնի առաջարկները ներդաշնակվում են Հայաստանի ազգային ու պետական շահերի հետ, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները եւս իր հերթին օգտագործում է Ադրբեջանը Հայաստանին որոշ հարցերում ճնշելու համար։ Ի վերջո մենք ներկա չենք, չէ՞, ինչ-ինչ Ադրբեջանա ամերիկյան երկողմ բանակցություններին։ Մենք ներկա չենք եւ տեղեկություններ չունենք, թե ինչ է Վաշինգտոնը ուղիղ բանակցում Բաքվի հետ։ Ի դեպ, վերջին շրջանում ահագին ակտիվ շրջանառվեցին երկու ամերիկացի գեներալների եւ Ալիևների կլանի համատեղ գործունեության մասին նյութերը, իբրև Ալիևի ընտանիքը քեշ փողով գնել է նաև երկու ամերիկացի գեներալի, սա էլ պիտի հաշվի առնենք։ Եթե եւ եթե ամերիկյան կողմը դրդի ադրբեջանականին ամեն կերպ նսեմացնել, այո, ռուս խաղապահների ներկայությունը Արցախում, ապա նաև հարձակվելով Հայաստանի ինքնիշխան տարածքների վրա, փորձելու է ապացուցել, որ ռուսները անվստահելի դաշնակիցներ են, քանի որ չեն գալիս մեզ օգնելու։ Վերջում ինք ինքներս մեր ձեռքով ենք դուրս հերավիրելու ռուսներին ու բոլորը գոհ են ու երջանիկ են լինելու, ցավալիորեն են բացի մեզնից։ Իսկ որտեղ է այս կոնֆիգուրացիայում Հայաստանը, եթե մեր միջոցով ռուսներին հանեցին տարածաշրջանից, ինչ ենք դրա դիմաց ստանալու մենք։ Մեզ համար կարևորը մեր ստանալիքն է, ոչ թե այն, ինչ ստանալու են մեր հակառակորդները, մրցակիցները, թշնամիները կամ փաստաթղթավորված դաշնակիցներն ու բարեկամները։ Տատիկ ինքներդ։ Իսկ ես կփորձեմ արդեն այս ու ամերիկյան քաղաքականությանը վերաբերող բազմաթիվ այլ հարցեր պարզել մեր գործընկեր Հանուն Հանրապետության Կուսակցության քաղաքական խորհրդի անդամ իրավագետ Արտաշես Խալաթյանի հետ, որ նա այս պահին գտնվում է Վաշինգտոնում ու վարքյաններ առաջ է
ավարտել հանդիպում Ամերիկայի մեծալ նահանգների պետ դեպում կուսակիցների եւ կուսակցության ղեկավարի հետ, տեսնենք թե ինչ պլաններ են մտմտում պետ դեպում կապված Հայաստանի հետ, սա իհարկե կատակ էր։ Պարոն Խալաթյան, դուք ուղիղ եթերում եք, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Ինչպես անցան հանդիպումները, ես գիտեմ, որ Շանհայ Հանրապետության կուսակցության ձեր գործընկերների ղեկավարի հետ հանդիպում եք ունեցել պետ դեպում, ինչ արդյունքներ գրանցեցիք, ինչ շրջանակ հարցեր եք քննարկել, ինչ օրակարգով։ Բարև ձեզ, այո, քիչ առաջ ավարտվեց մեր հանդիպումը պետ դեպարտամենտի այն իրավասու պաշտոնյայի հետ, որը զբաղվում է կոնկրետ Հայաստանի հարցերով, քննարկվեց հարցերի բավականին լայն շրջանակ, սկսած բնականաբար Հայաստանի առջև ծառայած անվտանգային մարտահրավերների, դրանց լուծման հնարավորություններից, եւ վերջացրած ժողովրդավարական բարեփոխումների ընթացքով այդ շրջանակում ԱՄՆ-ի աջակցության կոնկրետ հարցերի շուրջ քննարկում ծավալվեց, եւ իհարկե մեր կուսակցությունը ներկայացրեց իր տեսլականը, իր մոտեցումները այս բազմաբարդ հարցերի լուծման տարբերակների վերաբերյալ, եւ ես կարծում եմ, որ բավականին կառուցողական մտոլորտում անցավ խոսակցությունը, եւ մենք կարծես թե գտնվում ենք, այսպես ասած, միևնույն էջի վրա Հայաստանի առջև ծառայած խնդիրների լուծման առումով։ Պարոն Խալաթյան, որքանով էին տեղյակ մեր ամերիկացի գործընկերները Հայաստանում մարկա իրողություններից եւ բարեփոխումների ոլորտում եւ ժողովրդավարության հետ կապված եւ այն բոլոր ծրագրերի շրջանակներում, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է ԱՄՆ կառավարության հետ համատեղ, արդյոք կա ամբողջական պատկերացում, թե կոմունիկացիայի պակաս կա ամերիկյան կողմի հետ։ Ես կարծում եմ, որ բավականին տեղեկացված են, բավականին խորամուխ են Հայաստանում ընթացող գործընթացների վերաբերյալ։ Բնականաբար իրավիճակը հարաբերակոխ է եւ անհրաժեշտություն կա մշտապես կապի մեջ լինել հայաստանյան շրջանակների հետ, ընդ որում թե իշխանական եւ ոչ թե ոչ իշխանական, բայց սկզբունքային առումով, հայեցակարգային առումով բնականաբար ամերիկացի մեր գործընկերները բավականին լավ պատկերացում ունեն այն կարիքների, այն անհրաժեշտությունների վերաբերյալ, որը ունի Հայաստանը։ Պարոն Խալաթյան, եւս մի կարեւոր հարց։ Արդյոք իշխանությունները ձեր դիտարկմամբ եւ ձեր ամերիկյան գործընկերների հետ շփումների արդյունքում, արդյոք հայկական կողմը կարողանում է ձևակերպել պահանջները, որոնք Հայաստանի Հանրապետությունը ունի արևմտյան տերությունների եւ մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների նկատմամբ, որովհետեւ վերջին բարձր մակարդակ հանդիպումներից հետո պարզ դարձավ, որ հայկական կողմը դժվարությամբ է ձևակերպում իր կարիքները։ Արդյոք հիմա զգում եք, որ այդ բարձր մակարդակ հայաստանյան այցերից հետո Հայաստանը կարողացել է ձևակերպել պահանջները եւ ներկայացնել, հրամցնել դրանք ամերիկյան կողմ։ Այստեղ իհարկե իրավիճակը երկակի է, մի կողմից իշխանությունը կաշկանդված է որոշակի արտաքին քաղաքական, ինչու՞ չէ նաեւ ներքաղաքական իրողություններով։ Մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը կիրառում է իր գործիքակազմի ամենատարբեր մեթոդներն ու միջոցները Հայաստանի կառավարությանը հետ պահելու, մեր շահերից անվերապահորեն բխող, բայց Ռուսաստանի Հայաստանում ներկայությունը անվերապահորեն սահմանափակող գործողություններից, եւ ես ուրախությամբ կարող եմ նշել, որ ամերիկացի մեր գործընկերները ընդհանուր առմամբ ըմբռնումով են մոտենում մեր այս կացությանը եւ հասկանում են, որ առանց ԱՄՆ-ի գործուն աջակցության Հայաստանը պարզապես չի կարող այս խնդիրները միայնակ գլուխ բերել, բայց եւ միևնույն ժամանակ որոշակի նվազագույն նախաձեռնողական քայլեր իհարկե ակնկալում են նաեւ Հայաստանից։ Ես կարծում եմ, որ իշխանությունները իրավիճակի ախտորոշման հարցում կարողանում են մեսիջներ փոխանցել ամերիկացի գործընկերներին, բայց խնդիր կա այդ ախտորոշումից հետո համարժեք գործողություններ իրականացնելու առումով, եւ այստեղ մենք իհարկե որոշակի նաեւ մեսիջներ ստացանք առնային, որ ԱՄՆ-ն դիտարկում է ամենատարբեր եղանակներ մեզ աջակցություն տրամադրելու, բայց իհարկե, ինչպես ասում են, տանգոն մենակ չեմ պարում, եւ այստեղ երկկողմանի ջանքերեն անհրաժեշտ, այսինքն որքան էլ որ մեր ախտորոշումները, մեր կարիքները իրավիճակի հանգուցալուծման որոշակիորեն տեղ են հասնում ԱՄՆ-ում, բայց որպես ինքնիշխան պետություն մենք պետք է հստակ ձևակերպենք, թե կոնկրետ ինչ ենք ուզում ԱՄՆ-ից, որովհետև ցանկացած հարցի լուծում, ցանկացած հարց կարող է ունենալ լուծման ամենատարբեր
եղանակներ եւ մեզնից է կախված թե ԱՄՆ-ն ինչպիսի ինտենսիվությամբ եւ ինչպիսի գործիքակազմով կարող է մեզ օգնության հասնել։ Այստեղ իհարկե կարծում եմ կառավարությունը լուրջ ամենիկներ ունի, ընդ որում անհետաձգելի ամենիկներ, որովհետեւ ինչպես տեսնում ենք անգամ մեր ԱՄՆ-ում գտնվելու ընթացքում, օրինակ մի քանի օր առաջ իրավիճակը այլ էր, այսօր իրավիճակը այլ է եւ ցավոք սրտի թե բարեբախտաբար իրավիճակը հարափոփոխ է, ցավոք սրտի այն առումով, որ անվտանգային մարտահրավերները ուժ գնանում են, բայց բարեբախտաբար իրավիճակը այլևս սև սպիտակի է ձգտում եւ այդ առումով իշխանությունը կանգնած է ճակատագրական քայլեր կատարելու հրամայականի առջև եւ այդ առումով ճիշտ քայլեր կատարելու դեպքում մենք կարող ենք արմատապես բեկել իրավիճակը։ Օխոլատյան, որպիսին են ակնկալ, ինչպիսին են ակնկալիքները Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի նկատմամբ։ Արդյոք այդ ակնկալիքները մեծամասամբ վերաբերում են ժողովրդավարական ինստիտուտների բարեփոխումներին, վերաձևումներին, լավարկումներին, առհասարակ պետական համակարգում բարենորոգման գործընթացներին, որոնց աջակցում է Ամերիկայի Միացյալ Նահանգները տարբեր պետական կառույցների միջոցով, թե դրանք արդեն ռազմավարական մակարդակի վրա են եւ պետությունների համագործակցության մակարդակին են վերաբերում։ Առհասարակ ինչի ակ լավ, այն որ մենք մեր ակնկալիքները դեռևս չենք ձևակերպել Ամերիկայի նկատմամբ, հստակ է, բայց ինչ քայլեր է ակնկալում մեզնից Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Քայլեր կապված Ռուսաստանի Դաշնության հետ, հստակ որոշակի քայլեր կապված մեր ռազմավարական դաշնակիցների, ռազմական բլոկի, որտեղ մենք անդամագրված ենք ուղղակի թղթի վրա, ինչ են իրենք մեզնից սպասում, այդ ինչ քայլ պիտի լինի, որ Ամերիկան հասկանա, որ մենք ուզում ենք խորացնել հարաբերությունները։ Գոնե այդ ազդակները իրենք տալիս են, թե ոչ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, լինելով ժողովրդավարական պետություն եւ հարգելով այլ պետությունների ինքնիշխանությունը, բնականաբար հիմնական նարատիվը այսպես է ձևակերպում, որ սա ձեր ընտրությունն է, սա ձեր երկիրն է եւ մենք չենք միջամտում ձեր պետության ներքին գործերին, այդ թվում ձեր արչև կանգնած մարտահրավերների լուծման ուղիների ընտրության հետ կապված, բայց մենք ունենք բնականաբար մեր տեսլականը, թե ինչպես կարող ենք դեզ օգնել։ Շատ կարևոր է ընդգծել, որ ԱՄՆ-ն եւս ժողովրդավարությունը եւ անվտանգությունը, ինչպես մեր կուսակցությունը, մենք այստեղ փորձեցինք բանաձևել, դիտարկումը մեկ զամբյուղի մեջ եւ հետեւաբար ձեր նշած երկու ասպեկտն էլ այստեղ առկա է, եւ ներքին բարեփոխումների նոր թափ հաղորդելը, օրինակ դատաիրավական համակարգի բարեփոխումներին, ես կասեի վերափոխումներին, որտեղ եւս ԱՄՆ-ն տեսնում է ինչպես որոշ աշխատանք կատարված, այնպես էլ դրա ուրեմն շատ ավելին դեռևս չի կատարվել եւ ԱՄՆ-ն եւս ջատագովն է այս հարցում արմատական քայլերի գնալուն, քանի որ դատական համակարգը երկրի ինքնիշխանության անկյունակարերից մեկն է եւ այստեղ մենք գոնե որպես կուսակցություն տեսնում ենք անփույլատրելի դանդաղ իշխանության կողմից եւ այստեղ ԱՄՆ-ն եւս պատրաստ է ել ավելի մեծ աջակցություն ցուցաբերելու, այդ թվում աջակցելու ցավոտ լուծումների գնալուն, որովհետեւ մենք դիտարկում ենք եւ ԱՄՆ-ի ներկայացիչները եւս ըստեղության մեզ հետ համակարծիք է, որ դատական համակարգը նաեւ դատական համակարգի լավարկումը նաեւ կընդլայնի Հայաստանի կողմից իշխան որոշումների կատարման կարողությունը, այդ թվում նաև կապահովագրի Հայաստանը ներքին հնարավոր անբարենպաստ զարգացումներից, եթե մենք ունենանք արմատապես այլ ուրեմն գործողություններ արտաքին քաղաքական բլոկում։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է նաև նշել, որ այո, Հայաստանի եւ Ռուսաստանի միջև առկա հարաբերությունների վերաբերյալ մեր իշխանությունների արդեն իսկ անթակույց արտահայտած դիրքորոշումները կարիք ունեն ինստիտուցիոնալ ամրապնդման։ Մենք չենք կարող անընդհատ միայն բանավոր խոսել, բողոքել մեր հանդեպ մեր ռազմավարական դաշնակցի ոչ դաշնակցային պահվածքից, բայց դրանից անդին չձեռնարկել արդեն իրավապայմանագրային համապատասխան գործողություններ իրավիճակը բեկելու առումով։ Այսինքն մենք ըստ էության ունենք հետևյալ անհրաժեշտությունը. ձևակերպել հայ-ամերիկյան ռազմավարական օրակարգը կոնկրետ թղթի վրա, փոխադարձ իրավունքները, պարտականություններ ենթադրող եւ նշանակող պայմանագրի տեսքով եւ միաժամանակ վերանայենք, արմատապես վերանայենք այն իրավապայմանագրային բազան, որը կապում է մեզ եւ Ռուսաստանին, եւ որպես այսպես դրա առաջին ցիցեռնակ կամ այսպես մեր քաղաքական կամքը կա ցուցանող գործողություն, իհարկե ակնկալվում է Հայաստանի հապտին անդամակցությունը վերանայելու։ Խոսքը վերաբերում է ըստ էության
այդ պայմանագրին մեր անդամակցությունը դադարեցնելու կամ ամենայն դեպքում այնպեսի հստակ քաղաքական քայլեր ձեռնարկելու, որը որ ըստ էության կսառեցնի գոնե փաստացի ընդգծեմ, որ դրա սառեցնելու այսպես իրավական եղանակներ չկան, բայց քաղաքական առումով մենք կարող ենք այնպեսի գործողություններ կատարել, որը հստակ ցույց կտա մեր հապից ապահարզանի մասին։ Եվ այստեղ այո, ԱՄՆ-ն գոնե այդ մինիմալ քայլերը մեզանից ակնկալում է, որովհետև դու չես կարող ակնկալել օգնություն այլ սուբյեկտներից, եթե դու ինքդ չես գիտակցում այն անհրաժեշտ քայլերի անհրաժեշտությունը, հա, կարևորությունը, որը քեզ թույլ կտա նաև հասկանալի դառնալ քո դաշնակիցների, քո գործընկերների համար։ Եվ այստեղ իհարկե հայ-ամերիկյան հարաբերությունները պետք է դուրս գան բանավոր պայմանավորվածությունների, հեռախոսազանգերի, անգամ հուշագրերի շրջանակից։ Մեզ պետք է իրավապայմանագրային հստակ բազա առաջ գնալու համար, եւ դա նաեւ կսաստի եւ Ադրբեջանին, եւ այն ոչ բարեկամ պետություններին, որոնք օգտվում են կարծես Հայաստանի թող ներվի արտահայտյանս անտեր լինելու հանգամանքից, եւ նրանք դա Հայաստանի այսօր թույլ վիճակը փորձում են օգտագործել Հայաստանից առավելագույնս փոխելու համար, եւ դրա միակ ճանապարհը այս իրավիճակը բեկելու խիզախ քայլերի ձեռնարկումն է, եւ ԱՄՆ-ն պատրաստ է ի պատասխան մեր համապատասխան քայլերի իր բաժին պատասխանատվությունը ստանձնել, իր բաժին համարժեք քայլերը իրականացնել։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներում իհարկե պատրաստական են գնալ հստակ քայլերի, կոպիտ ասած երաշխավորելու մեր քաղաքական որոշումների հետևանքների անվտանգությունը մեզ համար, սա իհարկե անչափ կարևոր է, սակայն մի պարզագույն ճշմարտություն էլ կա, որ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ անգամ ուղիղ ավիափոխադրումներ չունենք, ուր մնաց խոսենք գործընկերային կամ ռազմավարական նշանակության հարաբերությունների մասին։ Ես հույս ունեմ, որ ձեր աշխատանքը եւ ձեր ջանքերը Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդյունավետ կլինեն։ Պարոն Խորոսյան, ձեր հետագա հանդիպումների հարցում մեծ հաջողություն եմ մաղթում, հույս ունեմ ինչեւ ձեր Հայաստան ժամանելը դեռևս հնարավորություն կունենանք հանդիպել ուղիղ եթերում։ Շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք եւ միացաք մեզ ուղիղ եթերում։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, զրուցում էինք մեր գործընկեր Հանուն Հանրապետության Կուսակցության քաղաքական խորհրդի անդամ իրավագետ Արտաշես Խալաթյանի հետ, որը քիչ առաջ էր ավարտել հանդիպում իր կուսակիցների հետ եւ կուսակցության ղեկավարի հետ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտում, եւ որոշակի մանրամասներ ներկայացնեց հանդիպումից։ Հստակ մի ուղեր ցղեց, որ եթե Հայաստանը գնա քայլերի, ինչպես մենք նշում էինք վերևում, եթե Հայաստանը գնա քայլերի, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է պատասխան քայլերով աջակցել Հայաստանին, եւ սա պարզապես քաղաքական որոշում է, որը պիտի կայացնի Հայաստանի Հանրապետության իշխանությունը ունենալով քաղաքական կամք եւ համարձակություն գնալ այլ լուծումների, քան այնպիսիք, որոնց մենք գնացել ենք վերջին 100 տարվա ընթացքում։ Երեք հրապարակը վարվեց տոնական լույսերի մեջ։ Մանկական Եվրատեսիլը բացվեց կարծես ավելի շքեղ, քան աշխարհի ֆուտբոլի առաջնության քաթարյան խաղերը։ Դիտենք մի դրվագ, ձեր էկրաններին արդեն կարող եք տեսնել եւ վերադառնանք թաղավար։ Իրապես ֆանտաստիկ տեսարան, ու քանի որ ես որպես քաղաքացի ունեմ այս միջոցառման մասին իմ ուրույն կարծիքը, որը սկզբունքային է, փորձելու եմ առավելագույն բազմակողմանի ներկայացնել բոլոր դեմ ու կողմ դիրքորոշումները, պարզելու արդյոք Եվրատեսիլն ընդհանրապես նման ծախսերը մասնավորապես արդարացված են պատերազմող պետության համար։ Նախ մի քանի իրողություն, ինչպես Եվրատեսիլի, այնպես էլ դրա համատեքստում ծախսված բյուջետային թողերի մասին։ Նախ այս տարի ամանորյա ատոնական ծախսերը գրեթե միաձուլվեցին Երևանում մանկական Եվրատեսիլի անցկացման ծախսերի հետ։ Երևանում միաժամանակ մեկնարկեց ինչպես տոնական ֆազան, այնպես էլ Եվրատեսիլի անցկացումը։ Պարզ ասած, միջոցառումները համադրվեցին։ Գուցե այս էր պատճառը, որ ծախսված գումարն այդքան խոշոր թվաց։ Դեռևս նոյեմբերին արդեն հայտնի էր, որ քաղաքապետարանն արդեն առնվազն 650 000 դոլար էր ամերիկյան ծախսել
Երևանի ամանորյա տեսքի վրա տոնացարների տեղադրման, ձևավորումների ու լուսավորության համար, սակայն այդ օրերից արդեն խոսքը գնում էր գումարների աննպատակ, այդ օրերից արդեն խոսքը գնում էր գումարների աննպատակ ու կասկածելի վատման մասին։ Քաղաքը զարդարելու համար, օրինակ, ընդհանուր 650,000 դոլար արժողության պայմանագրերը 1-ից գնումների ընթացակարգով են կնքվել, այսինքն առանց մրցույթի։ Այսպես, 1-ից գնման ընթացակարգով գումարի առյուծի բաժինը 191 միլիոն դրամը ստացել է Cinemart ընկերությունը, եւ սա միայն լուսավորության համար։ 1-ից գնումներ են կատարվել նաեւ Երևանի վարչական շրջանի բոլոր շրջանների զարդարանքների համար։ Որքան էլ ասվում է, թե 1-ից գնման ընթացակարգով գնումներն արվում են ժամանակի սղության պատճառով, միևնույն է, սա բազմաթիվ կասկածներ է առաջացնում։ Արդյոք օրինակ քաղաքապետարանում չգիտեին, որ ամեն տարի ձմեռ է գալիս ու քաղաքը պետք է զարդարել, դրա մասին մտածել նախապես, կամ արդյոք քաղաքն ավելի, քաղաքապետարանը ավելի ճոխ, քաղաքը ավելի ճոխ զարդարելու հարցի մասին քաղաքապետարանում իմացել են բացառապես Եվրատեսիլի անցկացման նախորդին, չէ՞ որ եւ մեկ եւ մյուս աշխատանքները կատարելու համար Հայաստանի եւ կառավարությունը եւ Երևանի քաղաքապետարանն ունեին 1 տարի ժամանակ։ Ապա ինչու են աշխատանքները կատարվում հարության համար անհասկանալի ոչ այնքան թափանցիկ ընթացակարգերով։ Սա դեռևս առաջին հարցն է։ Երկրորդն այն է, որ իրականում ոչ թե 650,000 դոլար է ծախսվել, այլ գրեթե կրկնակի ավել, մոտ 1,300,000 դոլար։ Այս մասին հայտնել էր իդեպ փոխքաղաքապետերից մեկը ասուլիսի ժամանակ, ու ամբողջ ապարատը շտապում էր համոզել բոլորին, որ այս ծախսերը եւ արդարացված են եւ տեղին եւ ժամանակին։ Պարզապես մի թիվ նշեմ, որ հաշվել եմ ինքս։ 1.3 միլիոն դոլարով հնարավոր է գաբյոնների միջոցով ամրաշինական աշխատանքներ կատարել սահմանագծի 30 կիլոմետրանոց հատվածում։ Այդ կահավորման միջոցով մեր տղերքի դիրքերը ավելի ամուր կլինեն, իրենք էլ ավելի պաշտպանված, բայց այս ուղղությամբ չխորանանք։ Ի վերջո մայրաքաղաք էին ժամանելու բազմաթիվ հյուրեր արտերկրից, որոնց քաղաքը պետք է ներկայանար իր ամբողջ տոնական շուկով, ու այստեղ հասնում են ծախսված գումարների ու դրա հետ վերադարձի հարցին. Ով որտեղ եւ երբ է հաշվարկել, որ ծախսելով 1,300,000 ամերիկյան դոլար գումար, Երևան համայնքը տուրիստների գալով, գնալով, նրանց կեցությամբ ու առևտուրանելով, նոր տուրիստների ժամանմամբ հետ կբերի ծախսված գումարի գոնե թե կեսը։ Օրինակ, երբ Քաթարը ֆուտբոլի աշխարհի առաջնության վրա ծախսում էր շուրջ 20 միլիարդ դոլար, հասկանալի է, որ նախ Քաթարն այդ գումարն ունի, եւ երկրորդը Քաթարում այս միջոցառումը հյուրընկալել են երկին ավելի ճանաչելու ու գրավիչ դարձնելու համար, այսինքն հետագայում այդ 20 միլիարդը հետ բերելու համար։ Իսկ ինչ խնդիր է լուծել կամ լուծում մեր քաղաքապետարանը։ Արդյոք այն կարճաժամկետ է, միջնաժամկետ է, թե գուցե երկարաժամկետ, կա արդյոք հաշվարկ, որ Եվրատեսիլի վրա մեծ գումար ծախսելով, դրան գումարելով նաեւ ամանորյա ճոխ քաղաքային զարդարանքների հանգամանքը, ասենք հաջորդ տարի նոր տարուն Երևան կժամանի 10 անգամ ավելի շատ զբոսաշրջիկ։ Եթե այս հաշվարկները կան ու ծախսերն էլ իրականացվել են նման տրամաբանության մեջ, գուցե տեղին է ցնցալ, բայց կասկածելի է։ Գուցե պատվի հարցեր։ Այս ծանր փուլում հյուրընկալում են մանկական Եվրատեսիլի ու Եվրոպան էլ պիտի տեսնի, որ Հայաստանն արդեն ուշքի է եկել գուցե հարվածներից ու վերականգնվել է պատերազմից։ Կրկին հավանական է։ Հավանական է նաև, որ այս միջոցառումը լավ հնարավորություն էր կառավարության համար այս փուլում զսպել Ադրբեջանին, չհերահրել պատերազմ։ Ասենք, պատկերացրեք, թե ինչ ռեզոնանս կարող էր բարձրանալ Եվրոպայում, երբ Ադրբեջանը արձակվեր Հայաստանի վրա մանկական Եվրատեսիլի անցկացման պահին։ Երկրորդը, ինչպես մեծերի, այնպես էլ փոքրերի Եվրատեսիլը նախ եւ առաջ քաղաքական միջոցառում է, հետո նոր մշակութային, սակայն այս էլ պաշտ չի։ Օրինակ, Թուրքիային հեչել չխանգարեց Քաթարում մեկնարկած ֆուտբոլի առաջնությունը, ու վերջիններս առանց անհանգստանալու հարցակվեցին Իրաքի ու Սիրիայի հյուսիսային հատվածների վրա։ Ռուսաստանն էլ շարունակում է իր էքսպանսիան Ուկրաինայում։ Այո, գուցե Հայաստանի համար Եվրատեսիլի անցկացումը կարճաժամկետ անվտանգային հարցի եւս լուծում է, բայց սա այս ռոպեական լուծում է։ Գլոբալ լուծումը աշխարհազորն է՝ իրքերի ամրաշինական աշխատանքների տեմպերի ավելացումը, ծավալի մեծացումը եւ այլն։ Ի վերջո, այո, շատերի բալիկները, զավակները ահագին ցնցացին 3 հանրապետության հրապարակում հետևելավայդ տոնական հանդեսին ու հրավառությանը։ Իսկ որքանով այդ հանդեսը լսելի, տեսանելի եղավ ազգային բանակի սահմանային դիրքերում կանգնած զինվորի համար։ Կամ շատ հեռուն էլ չգինանք, որքանով էր այս գեղեցիկ միջոցառումը հասանելի
սահմանամերձ բնակավայրերի դպրոցականների, անգամ ուղղակի մարզերի խորքում բնակվող երեխաների համար, թե մեգապոլիսում ապրողները միշտ էլ արտոնյալ են։ Հարցերը շատ են, ու դրանք քննարկելու եմ կինոռեժիսոր Էդգար Բաղդասարյանի հետ, նրա հետ ուղիղ կապի դուրս գալով։ Պարոն Բաղդասարյան, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Մենք կարող ենք երկար քննարկել ճիշտեր, սխալեր, նման ծախսեր ուղղել քաղաքապետարանի կողմից այս միջոցառման կազմակերպմանը, բայց դառնալով դրա օգուտներին, ինչ եք կարծում առհասարակ, եւ կառավարությունը, եւ քաղաքապետարանը հաշվարկել էին այդ 1 միլիոն 300 000 դոլարը ծախսելով, ի վերջո ինչ որ տարբերակով այդ գումարը հետ վերադառնալու է, թե չէ, թե մենք իներցիայի ուժով շարժում ենք պարզապես ինչ որ ճոխ բան անելու եւ դրա հետևանքները կամ արդյունքները չհաշվարկելու ճանապարհ։ Այստեղ կարծում եմ մի քանի հանգամանք կա եւ մենք պետք է հաշվի առնենք մի քանի հանգամանք, որովհետեւ կարելի է անդադար խոսել եւ մարդկանց ժամանակը սպանել, բայց շատ կարեւոր եմ համարում, որ մարդիկ հասկանան կարեւորությունները տարբեր բաները։ Դուք մի քանիսը շատ լավ նշեցիք, որ Եվրատեսիլ անցկացնելը չի կարող լինել խաղաղության ինչ-որ մի փուլ շահելու կամ բանի համար, որովհետև սա անցողիկ բանը մի քան օրա գնում է։ Այդ գումարները, որ գալիս են ծախսում, չի կարող հանդիսանալ խթան էկոնոմիկայի եւ այլն եւ այլն, որովհետև դրանք մի ակնթարթային բաներ են, մի անգամ արվեց գնաց։ Խոսքը, եթե մենք իսկ դրական եւ բացասական է, որ դնենք գնահատենք, անշուշտ եւ նակա եւ մյուսը կա։ Ես դեմ չեմ, որ մեր երկիր գան, շատ ուրախ եմ, որ գալիս են եւ ինտելեկտուալ մասը գալիս եւ գումար են ծախսում եւ ինչ որ խթանում են, բաբականին դուրս չի գալիս, երբ որ անշարժ գույքի գները այսպիսի աճ են, ոչ adekvat աճ են ցուցաբերում, բայց դրա հետ էլ կարող ենք համակերպել։ Բայց ես դուք նոր ուշադիր լսում եմ եւս ճիշտ բան շատ ասեցիք, ինչքանով է այս միջոցառումը դառնում տոն մարզերի երեխաների համար, սահմանամերձ գոտիների երեխաների համար։ Մենք կշարունակում ենք կրկնել նույն սխալը, ինչ արել ենք 30 տարի։ Ես մի քանի հոգու գիտեմ ներառյալ իմ տղային, որոնք ամենաթեժտեղում էին 2020 թվականին եւ այդ պատերազմի ժամանակ առաջին անգամ եղել էին Արցախում։ Առաջին անգամ, այսինքն զինվորը գնացել է պաշտպանի, մենք մի վայր, հայաբնակ վայր, որը երբևիցե չի եղել, այսինքն 30 տարի մենք չկարողացանք մշակույթ սարքել, չկարողացանք ինտեգրել, բերեցինք միայն պարակտում, դու այստեղից ես, դու այնտեղացի ես, դու այստեղացի ես, դա մեզ կործանեց եւ ոչ միայն դա, եւ մի հանգամանք էլ այս կրթության, լուրջ կրթության ճաշակի ձևավորման բացվողումը, այսինքն մենք տապալեցինք դպրոցը։ Ես կարամ ասեմ, ուզում են նեղանան ինձ դասատուները, ես աշխատում ուսանողներ հետ, շատ լավ հասկանում ինչի մասին խոսում։ Մենք կրթությունը տապալեցինք, մենք երեխաներին առավել ևս արվեստի հետ ես գործ ունեմ, մենք զերծ պահեցինք բարձր արվեստից, մեծացնելով, սնելով, կրթելով, ճաշակ ձևավորելով այն նման ցածրորակ երաշխությամբ, իսկ որ Եվրատեսիլը ցածրորակ երաշխությունը, ինչքան մենք ուրախ չենք, որ մեր մոտ հյուրեր են գրել, մենք դա չենք կարող հանդեսել։ Դա ոչինչ երաշխություն է, դա ոչ մի բան է երաշխական տեսանկյունից։ Չի կարելի սա սարքել իմպերատիվ եւ սրա վրա կրթել երեխաների։ Մյուս տեսանկյունը, որ ինձ դուր չի գալի այդ դրական բաների կողքին, դա սեքսուալիզացիան է երեխաների։ Ես կտրականապես դրան դեմ եմ, կտրականապես դեմ, որովհետեւ դա կարող անել միայն անառողջ մարդը։ Իսկ անառողջ մարդուն ամբողջ երկրում զերծ են պահում նման էսթետիկական ինչ-որ բաներ դնելուց։ Երեխան պիտի մանկական երկերիքի, երեխան պիտի երեխա լինի, երեխայից պիտի չգողանաս իր մանկությունը, մնացած ամեն ինչ ինքը ժամանակի ընթացքում կարվի։ Երեխան պիտի չկրթվի միայն MTV կամ ամերիկյան սևամորտների երաժշտությունից, փռվի կարդիլակի մեջ ու սենց ինչ-որ երկի իրանից մեծ ներկայացնելով։ Դա կներեք անճաշակություն է, խայտառակ անճաշակություն։ Ես չեմ էլ թաքցնում, նման երկում է մեր մասնակից, ես օրը 6 հատ կգրեմ։ Անգլերս ասում, մի քիչ երաշխական կրթություն ունեմ, ես սինթեզատոր լավ տակ, մեկնել եմ նոտաները գրի, մոռացել եմ, օրը 6 հատ կարելի է գրել։ Խոսքը գլոբալ ինստիտուցիոնալ խնդիր է։ Մենք կրթությունը պիտի վերափոխենք, մենք պիտի ճաշակով, մակարդակով սերունդ
աճեցնենք որը եւ վաղը միսօր դա ինձ էլ է պետք։ Կգա կինոթատրոն եւ կպահանջի լուրջ կոնտենտ, կասես ինչ եք ցույց տալիս ինձ։ Այդա մշակութային քաղաքականությունը, բայց արդյոք մեր նույնը շարունակվում է մասսական կուլտուրա ու պոպ կուլտուրայի էքսպանսիան ամբողջ մշակութային տիրույթում։ Չի կարելի այսքան անել, դա պիտի բալանսի լինի, ես չեմ ասում արգելեն կամ բանան, բայց պիտի բալանսավորված լինի։ Դա շատ պիտի բալանսավորված լինի, պիտի ձգտում ունենա երեխան դեպի բարձրը, այն ոչ թե այս երկու ակորդանի բռակը կիսամերկ երկելով ուրախան ասել մենք արվեստով ենք զբաղվում, ոնց այդ մարդկանց բացատրես, որ դա արվեստի որևէ կապ չունի, ցավում եմ, բայց դա այդպես է։ Բայց մյուս կողմից, այո, Հայաստանի մասին պիտի խոսեն, Հայաստանը պիտի ինտեգրվի, եւս մի երկու-երեք անգամ անել, դա քաղաքական տեսանկյունից էլ օգուտ կբերի, բայց մենք պիտի նայենք բոլոր կողմերից, մենք չենք կարող մենակ բան անել, Ստրաուսի պես մտնել, ասել գլուխը տակ հավազի մեջ է, բայց մարմինը չգիտես ինչի սառում է։ Ո՞վ ասեմ, բայց հենց մի բան է մեծերի եվրոտեսիլը, որը ինչ-որ ամեն դեպքում քաղաքական հստակ կոմպոնենտ ունի, չէ, չէ, զուտ քաղաքական կոմպոնենտը բաղադրիչը հաշվի առնելով, բայց արդյոք մանկական եվրոտեսիլը ունի այնպիսի դիապոզոն անգամ այդ պոպուլտուրայի շրջանակներում, որ կարող է մեզ որոշակի քաղաքական դիվիդենդներ բերել։ Լավ, եթե մենք շահել ենք, եվրոտեսիլն էլ մանկական անցկացվում է Հայաստանում, արդյոք դա կարող է ավելի տեսանելի դարձնել Հայաստանը Եվրոպային, որտեղ ես օրինակ այն ընթացքում, երբ որ աշխատել եմ Եվրոպայում շուրջ 1 տարի, Գերմանիայում որևէ մեկը մանկական Եվրատեսիլի մասին որևէ բան չգիտեր, անկեղծ տպավորություն էր, որ սա առավելապես եւ մեծապես Եվրոպայի արևելյան երկրների համար կազմակերպված միջոցառում է եղել, այդ արևելյան հատվածները, հետխորհրդային երկրները, արևելյան գործընկերության երկրները եվրոպական ինչ-ինչ մշակույթին ներգրավելու, որտեղ գերմանացիները ոչ մեծերի Եվրատեսիլին են հետևում, ոչ էլ փոքրերի Եվրատեսիլից են տեղյակ։ Արդյոք չի ստացվում, որ այս ոչ այնքան բարձր մշակույթը, որ հիմա պարտադրվում է մեզ, իրականում պարտադրվում է որոշակի քաղաքական էքսպանսիայի մշակութային գուցե ինչ-որտեղ նաև տնտեսական հետևանքներ։ Լիովին համաձայն եմ ձեր հետ։ Սա Լիովին համաձայն եմ, չգիտեմ ինչքանով է դեր եթերը համապատասխանում է թեմային, ինչքան ժամանակ ունենք, ինչքան, բայց այո, դա էքսպանսիա է, որը գիտակցաբար արվում, այսինքն բթեցում է գնում, որ զուտ մենեջմենտը հեշտացվի, մենեջմենտի խնդիր է, բուտ մարդուն ավելի հեշտ է կառավարել, քան մարդուն, որը հարցեր, ընդունակա հարցեր է տալ։ Հասարակ ձեզ բան ասեմ կինոյի օրինակի վրա, եւ դուք հասնեք ինչի այս պոպ կուլտուրան նման էքսպանսիա մեր վրա արվում, որտեղ սա իրականում էս երոտիսիլի թե մանկական թե մեծական բացարձակապես երաշտական տեսանկյունից թե մշակույթին աղբա, աղբ, առանց որևէ չակերտների, բայց եկել իսկ գերմանացին չին հայտում, որտեղ աշխեն բախ, Մոցարտ, Գյոթե, Շիլեր, Բեթհովեն տված ազգը, չի կարա մենք կարծես կապը կորցրեցինք պարոն Բաղդասարյանի հետ, բայց հույս ունեմ, որ շատ արագ կվերականգնվի։ Պարոն Բաղդասարյան, դուք եթերում եք։ Այո, այո, ես լսում եմ ձեզ։ Հա, կապը մի պահ ընդհատվեց, խնդրեմ շարունակեք, մենք խոսում ենք Գերմանացիների արքային տված։ Ահա, ես հեռախոսից եմ մտնում եւ զանգ որ գալիս է։ Ուրեմն, տեսեք խնդիրը ինչու՞մն է։ Մենք պիտի հասկանանք ինչի համար ենք անում որևէ բան, որ անում ենք, քանի ինչի է բնականաբար կոմֆորտի զոնա է որոշ ինչ որ մարդկանց համար, ես ինչ չգիտեմ, ես չեմ ուզում փորանամ իր տնտեսական բանի համար, արդյոք դա adekvat ծախսեր են կամ չէ, դա իմ գործը չի, իմ համար ցանկացած ծախս pop կուլտուրայի վրա անadekvat է, ցանկացած ծախս 15 լումայլ ծախսվի, իմ համար անadekvat է, որովհետև դա խնդիր չունի, pop կուլտուրան որևէ վտանգի ինքը չի ենթարկված, նա եկամուտ բերողա, նա նյութական ինչ-որ բաներ, դիվիդենդներ բերողա, նա միշտ լինելու է, դրան պրոբլեմ չունեն դուք, բայց կունենաք արվեստ թե չէ, այդտեղ մեծ հարց է, եւ պետք է թե չէ մեծ հարց է, խնդիրը մենեջմենտի մեջ է, ես նորից եմ կրկնում, ինչու են անում այսպես, որ մարդ ու գլուխը լվում են ցանկացած, դուք կարող եք տեսնել ցանկացած երկրի օրինակի վրա, Ռուսաստանը այսօր ավելի վառ օրինակներից է մեկը, ինչ հեշտ է մարդկանց գլուխը լվալ, բայց նույնը արվում է մեր մոտ, նույնը արվում է արևմուտքում, տարբեր ձևերով արվում, տարբեր երանգներով արվում, որ հեշտ կառավարեն մարդուն, հեշտ կառավարելի լինի, արվեստը հարցեր առաջացնում, մարդուն ստիպում է մտածել, փոփոխ կուլտուրան
փթացնում է, ասում մի տանցանրաբերի ուղեղը, զվարճացի 24 ժամ զվարճացող մարդը դառնում դեկինյակ. Անգամ լուրերի պարագայում է միշտ ցավալիորեն այդպես, որտեվ շատ մեր հեռուստադիտողներ ներսրտում են, երբ մենք խոսում ենք իրողությունների մասին եւ դրանք բացասական են։ Մարդիկ անգամ լրատվության մեջ են մեզնից ակնկալում զվարճանք պարունակող, ժամանց պարունակող լուրեր, լուրեր, որոնք թեթև կանցնեն, լուրեր, որտեղ բացասական տեղեկատվություն չի լինի, չեն լինի բացասական միտումներ, եւ սա ցավալի արձանագրում է։ Մենք շատ դեպքերում մեր հեռուստադիտողների հետ դիսկուրսի մեջ ենք մտնում եւ փաստ ենք արձանագրում, որ մարդիկ չեն ցանկանում լսել իրականության մասին որևէ բան, եթե այդ իրականությունը գուժում է մի բացասական ելք։ Եվ սա այո վերաբերվում է իհարկե նաեւ մշակույթի մեկ կներեք ձեզ, ընդհատում եմ, մի վարքյան ես ուղղակի ուզում եմ խորհուրդ տալ հանրությանը ծանոթանալ ֆրանսիացի ժամանակակից, մահացել է մի քանի տարի առաջ, բայց համարվում է ժամանակակից փիլիսոփա Ժան Բոդրիարի գործերին, որը սիմուլյացիայի մասին եւ սիմուլյակրների մասին ասում է, որ մարդիկ ապրում են սիմուլյացիայի մեջ։ Մատրիցա ֆիլմը, Մատրիքսը, Սամվելը, Վաչովսկի եղբայրեն, քույրեն, չգիտեմ հիմա, որ ստադիայի վրա, իրանք սամվել են այդ Բոդրիարի գաղափարներով։ Այո, այն Մորֆեուսի այն տված տաբլետինը, մարդիկ ուզում են փախնել իրականությունից, դա կոչվում է էսկապիզմ, տարօրինակ ձևով իմ ֆիլմը, որ ես հիմա ավարտում եմ, Յաշան ու Բրեժնևը, այդ թեմայի մասին է, էսկապիզմի մասին է, եւ երիտասարդները արիպես որ փախնում են թվային digital escapism-ը իրանց մոտ, այսինքն թվային աշխարհ, այնտեղ իրանք ուրիշ են, այնտեղ իրանք սիրուն են, գեղեցիկ են, բարետես են, ամեն ինչ իրականության հետ կապ չունի։ Ցավոք սրտի այս խոսքի ազատությունը չբերեց ճշմարտություն իրա հետ, չի բերում։ Մենք սովետական միության ժամանակ ջղայնանում ենք, երբ որ ասում ենք ինչի մետեղը պիտի մեկը որոշի, ինչ կարդամ, ինչ նայեմ, ինչ լսեմ, բացեք ես ինքս որոշեմ։ Պարզվեց, որ եթե դու կրթություն չեք տվել, եթե դու կրիտիկական մտածողություն չեք սովորացրել երեխային, ինքը չի կարողանում օրիենտացիա բալինի բանի մեջ եւ տապալվում է, դա բերում է տարբեր փսիխո պրոբլեմների, որովհետեւ ինքը պատրաստ չի դեռ, ինքը չի կարող չորը թացից անջատի, չի կարող աղբը բնից ծորենից տարանջատել։ Այդ դรามար եմ ասում, կրթությունը պետք է, կրթությունը պետք է լուրջ բազիս լինի, այ ոչ թե այս ապուշ երկերով լցնես գլուխները, մի երկու անգամ էլ ռուսացույցով ցույց տան, ասի վայ ինչ լավնա, վայ ինչ բալիս ցույց տվեցին, կամ մեսը, դա ես չգիտեմ ինչա։ Իսկ առանձին հարցը երեխաներից մեծ սարկել եւ ստիպել իրանք ծամածռություն անել մեծերի նման, կարիկատուրա, առավելևս ինչ որ սեքսուալ շարժումներ, դա այնքան անառողջ է, այնքան գրեյք ու անճաշակ է, որ ուղղակի ես չեմ կարողում 30 վայրկյան ծավալ նայել դա, ներբայնանում եմ։ Բոմբարդասյան, եւս մի շատ ցավալի բան կա, բաժանում կա հասարակության շրջանում, որը վերաբերում է նրանց, որոնք մերժում են նման միջոցառումները այս փուլում, կարծես այն հասարակության այն մասի, որը սկի մեջ է դեռևս գտնում 44-օրյա պատերազմից հետո եւ չի պատկերացնում ինչպես կարելի է գնալ Հանրապետության հրապարակ եւ ցնցալ յուրաքանչյուր տեսակ տոնախմբության շրջանակում, իսկ մյուս մասն էլ ճիշտ հակառակը ասում է, դուք անդադար ցանկանում եք, որ հասարակությունը մնա տրագիկ վիճակում, միջդեռ մենք ուզում ենք, որ մեր բալիկները ուրախանան, տոնածառի վառվող լույսերը տեսնեն, հրավառությունը տեսնեն, տեսնեն ուրախություն, չտեսնեն այն ցավը, որ անդադար ամենուր թևացում է։ Հիմա մենք էլ ենք խառնվել, հասարակությունն էլ է իրականում խառնվել այս իրավիճակում։ Ճիշտը որն է սկալ, ճիշտը որն է հակառակը, ամեն բան մոռանալ, գնալ առաջ, ինչպես պիտի վարվի հասարակությունը, թե իրապես հասարակությունը վարվում է այնպես, ինչպես սովորական ցիկլը։ Պատասխանը շատ պարզ է, հարգելի, շատ պարզ է պատասխանը։ Ցավոք սրտի ճշմարտության տարեր կան եւ նրանց մոտ, եւ նրանց մոտ։ Մենք ես նորից կրկնում եմ, արդեն թութակ եմ դարել, այնքան եմ ասում, որ մենք մի հատ մեծ պրոբլեմ ունենք, որ մենք չենք կարողանում ախտորոշում դնել, ինչ կատարվեց մեր հետ։ Անընդհատ մենք կարող ենք մեզ գովալ ասել, որ մեզնից լավը, խելացի ու տաղանդավոր աշխարհում չկա, մենք ամենաուժեղն ենք, մենք ունենք ամենաուժեղ բանակը, մենք ունենք ամենաուժեղ մշակույթը եւ բայց մշակույթը եւ ընդհանրապես ինքը արվեստը դիֆուզիոն պրոցես է, այսինքն դու ունես բան տալու, դու ունես բան վերցնելու, եւ դա է առողջացնում, որ չի թողում դուք ճաճանաք։ Դրա համար այո, այն զանգվածը, որ իմ սրտից էլ արուն կաթում, ցանկացած ուրախություն ես տեսնում եմ, իմ աչքին գալիս են կադրերը, Շուշիի ճանապարհին են մեր տղաների դիակները փռած, ես չեմ կարողանում, ես ասում եմ, կյանքը բաժանվել է միջև հետ եւ դրանից հետո, հասկանում եմ, որ անընդհատ չի կարելի, հասկանում եմ, որ ինչ որ մի բան պիտի արվի, ես էլ շատ բան չեմ կարողանում հասկանալ,
ինչ կոնկրետ, բայց գիտեմ, որ պետք է հասարակությունը կոնսենսուսի գա, էմոցիոնալ կոնսենսուսի, հոգեբանական կոնսենսուսի, այսինքն մենք կարողանանք իրար լսել, մենք չգիտենք իրար լսել, չգիտենք իրար հարգել, մենք չգիտենք կարեկցել ընդհանրապես, բայց օրը 15 անգամ ասում ենք ցավը տանեմ, ցավը տանեմ, բացարձակ ընդունակություն ունենք ցավ տանելու, միայն խոսելու. Այս իմիտացիան կրկնում եմ, նորից եմ ասում, այս ամբողջական այս կապիկությունը պետք է թարգել եւ նորից նոր անցնել արդեն բանի ինստիտուցիոնալ քայլերի, то есть կրթության համակարգ նորից կրթել, սովորեցնել, ես ինչ գիտեմ, սոցիալական ռոլիկներ նկարել, վերել թե յումորով, թե բանով մակարդակ վերել, չի լինում սարսափելի ասա, անճաշակությունը ծնում է անճաշակություն, գարշանքը բերում է գարշանք, բռնությունը բերում է բռնություն, ուրիշ ոչ մի բան, դրա համար էս հասարակությունը եւ նա այն ճիշտ, եւ նա այն ճիշտ, անընդհատ մենք ինչքան կորցրել ենք, կորցրել ենք, երկ են գրել ու ռեստորան ենք անվանել դրանով 100 տարի է, հիմա նորից շարունակվում է, անընդհատ չի կարելի, չէ՞, ոնց որ ուզենաս կորցնես, որ մի հատ ռեստորան դնես, հիմա շուշի սիտի են սարքում, ինչ որ ես սա չգիտեմ ինչ, սա աղետ է, սա իմ համար սա մի հատ տրագեդիա է, ինձ նայում եմ, չգիտեմ ծիծաղամ դելած լինեմ, սա կատաստրոֆա է, բայց դա կրթության խնդիր է, ոչ միայն դպրոց ինստիտուտ, սա կրթությունը ամեն վարկյան է, ամեն վարկյան, եթե դուք բերեք պոպ պոպ մասսական կուլտուրա լցնեք, միայն ոչինչ թափոնից բացի բան չի կաճացնելու, ոչ մի բան, երեխան պետք է ճաշակ ունենա, երեխան պետք է մրցունակ լինի, գա այդ գերմանացու մոտ հավասարի նման կանգնի, ոչ թե վիզա ծռած, կներեք ֆիլմ եմ նկարել, էլի կարելի է, ես աղքատություն երկրից եմ, մեզ ին ֆիլմը կնայեք, ոչ, կներեք կոպտության մեր քացով դուրը դիտա մտնի, դա բյուջետի հետ կապ չունի, դա մակարդակի հետ կապ ունի, իդեայի սով աշխարհում գումարի սով չի, իդեայա չունեն, նայում եմ ֆիլմերն էլ, այնտեղ գեղարվեստական ժուռնալիստիկա է 90%, ինչու՞ մենք լոկալ խնդիրներ սևեռվել են իրար մրցանակ են տալիս, բայց գլոբալ իդեայա չունեն, դեթե մենք կրթության համակարգը ինստիտուցիոնալ հեղափոխական չբերենք, մի հատ նենց կրթություն սարքենք, որ դա կբերի լուրջ հանդիսատես, լուրջ տեխնիկական մասնագիտություն, ու մակարդակ կբերի, մենք այս տարածքը կզիջենք, մեր ձեռքից սա կվերցնեն ազգեր, որոնք դա կարողանում են լուծել, մենք կանգնացինք դրա համար, դեսեք ուր եկան հասանք Եվրոպիսից, բայց արի ու տես, որ այդ ասում ես ու մնում դառնում ես թշնամի, սրա համար, նրա համար, մենք չգիտես, չգիտեմ ինչ ասեմ, բայց ճանապարհը սա է, ես կարծում եմ այդ կոնսենսուսը, էմոցիոնալ հոգեբանական կոնսենսուսի տիգա հասարակությունը, Հռոմի պապի բառերն եմ ասում, երբ որ գալիս է այդ կոնսենսուսի եւ պոպ կուլտուրան եւ էլիտար կուլտուրան եւ տարբեր շերտերը չեն ապում իրար, այ իրանք իրանց նիշան են գրավում, Էդի Մերֆիի սիրահարներ կան Ամերիկայում էլ 3-5% է, որ այդ գոտկատեղից ներքև հումոր են սիրում, կա այնտեղ էլ կա այդքան, մեր մոտ դա ասում է 75%-ի, դա ազգային մշակութային աղետի արդեն բանա, լեվելը, դա պետք է չանցնի 10-15-ը, իսկ արդեն դեսնակ են գնում նայ, Պարոն Բաղդասարյան, եթե կան մարդիկ, ովքեր տեղեկատվություն են փոխանցում հայհոյանքներով եւ այդ մարդկանց դիպում են 100 հազարավոր մարդիկ, ինչի մասին է խոսքը, ինչ եւ սա ցավալիորեն դիտեք ոնց դա մի հատ առանձին խոսակցություն է, եթե ինչի են անում 40-ից բարձր կանայք են հիմնականում այդ աուդիտորիան, դա էլ է սուբլիմացիվ խնդիրներ է, դա ավելի շատ հոգեբանները ձեզ շատ լավ կբացատրեն ինչի մասին է խոսքը, և դա կկապեմ նրա հետ, որ Սևան շորերով մտնում լողանում են կանայք, այդ դրա հետ ուղիղ կապ ունի, ինչքան էլ զավեշտելի չի, ինչու անչափ հաճելի էր ձեզ հետ զրուցել, ես հույս ունեմ, որ դեռ հնարավորություն ունենալու ենք նաև տաղավարում հանդիպել և մի շարք այլ հասարակական հարցեր քննարկելու, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ շատ հետաքրքիր և անչափ պարզ, բայց խորը զրույց ունեցան կինոռեժիսոր Էդգար Բաղդասարյանի հետ, որը մեկնաբանեց ոչ թե պարզապես Եվրատեսիլի դեմ և կողմ դիրքորոշումները խոշոր հաշվով, այլ նաև անկեղծ ու պարզ բացատրեց, թե որքանով է աննշան և անկարևոր այս միջոցառումը, և պարոն Բաղդասարյանի հետ չեմ կարող չհամաձայնվել, որովհետև ինչ մնայուն արժեք է թողնում Եվրատեսիլի ամեն տարի այդպես ճոխ անցկացնելուց հետո, բացի ճոխությունից մենք Եվրատեսիլից հետո երկ չենք ստանում, որը կարող է մնալ բոլորի սրտերում, հոգիներում, դա պոպուլյար արվեստ է, որ այսօր լսեցիր, մի քիչ ֆիքսվեց, հաջորդ պահին մի ավելի լավ բան լսեցիր,
ու անցավ ջնջվեց գնաց։ Հարցազրույցը շատ հետաքրքիր էր, ես առաջարկում եմ այն, եթե ամբողջությամբ չեք դիտել Վարդյան նրանց մեր պաշտոնական Facebook-յան եւ YouTube-յան հարթակներում, իսկ այժմ փորձեմ տեղեկատվությունը թարմացնել, եթե հնարավոր լինի, տեսնել թե ինչ տեղեկատվություն ունենք ձեռքի տակ, ոչ որևէ նոր բան չկա կիսվելու, ես մեր հեռուստադիտողներին շնորհակալություն եմ հայտնում վերջին 1.5 ժամերի ընթացքում եւ առհասարակորեն ընթացքում առաջինի ուղիղ եթերում մեր հարցազրույցներին, մեկնաբանություններին, հաղորդումներին հետևելու համար, իսկ մենք կհանդիպենք վաղը, ճիշտ նույն ժամին 20:00-ին։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Դավիթ Գրիգորյանը, մնացեք հաղորդությամբ, առայժմ։